Ողջունում ենք նաև բոլոր նրանց, ովքեր այսօր ուղի եթերով են մեզ հետևելու։ Ողջ Փառքը մեր Տիրոջը։ Սիրելիներ, այսօր զատկի տոննա, այսօր Քրիստոսի հարության տոննա։ Այս զատիկը, զատիկ ասվածը որոշակի աղավաղվել է մեր երկրում, մեր ժողովրդի մեջ, մեր ժողովրդի հասկացողության մեջ։ Նինակուրը լավ ուղեց, ինձ որոշակի չէ, լավ էլ աղավաղվել է։ Եվ Փառք Տիրոջը այս հնարավորության համար, որ ես այսօրը օգտագործելու եմ այս առիթու, քարոզեմ ողջ ճշմարտությունը զատկի մասին, ամեն։ Ես այս մասին խոսել եմ անցյալ տարի, նախանցյալ տարի, բայց այսօրը շարունակելու եմ խոսել հիմնարար ճշմարտություններ, որտեղ ես հավատում եմ, մենք մեր ժողովուրդը սպասում են ինչ-որ մանավանդեսներ կա իրավիճակների հետ կապված, քաղաքական դաշտում, ռազմաքաղաքական դաշտում, Արցախի հարցում, Հայաստանի հարցում։ Ես գիտեմ, որ շատերի հայացքը ոմանց վրա է, ինչ-որ մարդկանց վրա, որոշ պատգամավորների վրա, որոշ ընդդիմադիր ուժերի վրա, ոմանց հայացքը ղեկավարության վրա է, ցան չկա։ Ես գիտեմ, որ մեր ժողովուրդը ինչ-որ իրավիճակների փրկությունը տեսնում են որոշ ընդդիմադիր ուժերի վրա, ինչ-որ մեկի հույսը կառավարությունն է, բայց գիտեք, Աստծո խոսքն ասում է, սուտ է ձին փրկության համար և իր շատ զորությունով չի ազատելու։ Եվ Աստծո խոսքը նաև ասում է, անիծյալ լինի ամեն, ոք ով իր հույսը դնում է մարդու վրա։ Մենք գիտենք, որ Աստված կարող է օգտագործել և Աստված օգտագործում է մարդկանց, բայց Աստծո խոսքն ասում է, անիծյալ լինի ամեն, ոք ով իր հույսը դնում է մարդու վրա։ Մենք գիտենք, որ մարդը ստեղծված է, բայց կա նաև ստեղծող, որքանով է արդարացի և դրամաբանական թողնել ստեղծողին և հուսալ ստեղծվածին։ Աստված սա չի հանդուրժել, Աստված սա երբեք չի հանդուրժելու, ամեն։ Դրա համար ես հավատում եմ, որ շատ հարցերի պատասխաններ, եթե չասեմ, որ բոլոր հարցերի պատասխանները իրականում գտնվում են Քրիստոսի հալության ճանաչողության մեջ։ Ես այս վերջի երևի երկու-երեք շաբաթը խոսում եմ շունչ հոգի մարմին, մեղքի ու մահվան օրենք, կյանքի հոգու օրենք այս շրջանակներում, հիմա պետք է խոսայի զատկի, իրական զատկի մասին, հարության տոնի մասին, բայց ես ոնց պտտվում եմ, էլի գալիս եմ հիմքը, արմատները, մտքին օրոքությունն է, շունչ հոգի մարմին ճանաչողությունը, մեղքի ու մահվան օրենքի ճանաչողությունը և կյանքի հոգու օրենքի իրական գիտակցությունն է։ Զատկի մասին մի փոքր անոնս անեմ բոլոր նրանց համար, մանավանդ եթերով հետևողների համար, ովքեր չգիտեն, իրական, այսինքն բնօրինակ զատիկը, դա ձկան հետ ոչ մի կապ չունի, դա ձվի հետ ոչ մի կապ չունի, դա փլավների հետ ոչ մի կապ չունի, անգամ գերեզմաններ այցելելու հետ որևէ կապ չունի։ Բնօրինակ զատիկը գրված է Ելից գրքում, երբ որ Իսրայել ժողովրդը գերության մեջ էր, Աստված պատվիրեց, երբ որ պետք է դուրս հաներ ժողովրդին գերությունից, ազատագրեր Եգիպտոսի լծից, Աստված պատվիրեց զատիկը մորթեն։ Զատկի բուն պատգամը հետևյալն էր, ամեն մարդ իր ընտանիքի թվին համեմատ համարժեք գար պետք է մորթեր, և էական մասը դա գարան արյուններ, որ պետք է կիրառվեր։ Աստծո խոսքն ասում է, գարան արյունը կսես դրանդիներին և վերևի սեմին, և սատակի չերեշտակը, երբ որ անցնելու լինի, այդ արյունն է նշանը տան ներսում լինողների ապահովության, այդ արյունն է երաշխավորը տան ներսում լինողների ապահովության։ Մնացած բոլոր դռների վրա, եթե այդ արյունը չկա կիրառված, բոլորը պետք է անպատճառ կորուստներ ունենային։ Եվ սա խորհրդանշական իմաստով լավագույն օրինակով թերևս ցույց է տալիս Տեր Իսուս Քրիստոսին, որ մորթվեց ամբողջ աշխարհի փրկության համար։ Սա խորհուրդն էր, սա շուքն էր, սա ժուրնալն էր գալու բարիքի, գալու օրհնության և իրական զատիկի։
ուշադրություն դարձրեք որևէ մարդկային արժանիք չկար այստեղ, որևէ մարդկային վաստակ այստեղ չկար, պատճառը արյուն էր եւ վերջ։ Փրկության պատճառը, չզարգվելու պատճառը միմիայն արյունն էր եւ վերջ։ Որևէ արժանիքի ու վաստակի մասին խոսք լինել անգամ չէր կարող։ Այնտեղ կային տարբեր բնավորության դերմատիկ, այնտեղ կային տարբեր սխալների, սայթաքումների ու մեղքերի դերմատիկ, բայց արյունը, երբ որ կիրառված է, սա միակ գրավականն էր եւ սա խորհրդանիշն էր մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքին։ Երբ որ Զատիկը եղավ, երևաց արյան տակ լինողների եւ արյան տակ չլինողների տարբերությունը։ Ես այսօր ուզում եմ սա ընդգծել։ Երբ որ Զատիկը եղավ, երբ որ Սատակիճը անցավ, հաջորդ առավոտ ակնհայտ ձևով երևաց արյան տակ արյունը կիրառողների եւ չկիրառողների տարբերությունը։ Սա ակնհայտ է, սա հնարավոր չի շփոթել։ Քույրեր, եղբայրներ, իրականում ես ասում եմ երբայր, որտեղ մեզ հետևում են նաև, այսօր ես Երևանում ոչնյալ եմ կանանց մեջ, բայց հետևում մեզ նաև երբայրներ են հետևում, փառք Տիրոջ ջան։ Իրական Զատիկը հետևյալն էր, գառը մորթվեց, արյունը կիրառվեց, և գառը միակ համար մեկ և միակ գրավականն էր մարդկանց փրկության համար եւ վերջ։ Այս այա Զատկի պատկանը։ Մնացած եթե ոմանք ցանկություն ունեն ձուն այս օրերը ներկայացնեն, թող ազատ լինեն իրենց ցանկության մեջ։ Եթե ոմանք ցանկություն ունեն այսօր կոնկրետ ձուկ ուտել, թող ազատ լինեն իրենց ընտրության մեջ, բայց սա որևէ ընդհանրական կապ չունի Զատկի հետ, խոսքս ուղղում եմ մանավանդ առաքելական եկեղեցուն, որ տարիներ շարունակ մոլորության մեջ ապահեր ժողովրդին։ Իրական բուն պատգամը թողնելով, զիզիկ բիզիկ թեթև մեթև բաներով շեղելա եւ ժողովուրդը Հայաստանում, հայ ժողովուրդը այսօր, որ մտածում են, եթե այսօր ձուկ չներկեն կամ եթե այսօր ձուկ չուտեն, ուրեմն տիրոջ աչքին հաճելի չեն, ուրեմն ինչ-որ կարևոր բան են բացթողել, սա հայ առաքելական եկեղեցու թեթև ձեռքով ա եղել, թող մեղքը հանդիմանվի Հիսուս Քրիստոսի անունով։ Երբայր ունենք, ճիշտ լեռնաչիկը ստեղա։ Սիրելներ, բացենք հռոմեացիների 5-րդ գլուխ։ Հռոմեացիների թուղթ 5-րդ գլուխ։ Կարող եմ միկրոֆոնը ձայնը լսում եմ։ Հիմա լսում եմ, դա մայր չէ լսում։ Հռոմեացիների 5-րդ գլուխ։ Հիմա մի հատ էլի փորձի, հենց իմ մոտից ձուկ դուր։ Հռոմեացիների թուղթ 5-րդ գլուխ, կկարդամ ուրեմն 11-րդ խոսքից, բայց մինչև կարդալը ուզում եմ միացնել ձայնի հարցը, կարգավորում նոր։ Հիմա միացրա ու բարձրացրա։ Թուղթ 5-րդ գլուխ 11-րդ խոսքը։ Դու կարաս ցածր պայուսքո մոտ, եթե ինչ որ իսկաժենի կլինի, ինձ կասես։ Հռոմեացիների թուղթ 5-րդ գլուխ 11-րդ խոսքը։ Ուրեմն ոչ միայն այսքան, այլ Աստծով էլ պարծենում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որ հիմա հաշտությունը ընդունեցինք։ 10-րդ խոսքում ասում է, թե որ դեռ թշնամի էինք, Աստծո հետ հաշտվեցինք նրա որդու մահով։ Որքան ավելի, որ հաշտված ենք, կապրենք նրա կյանքով։ Սիրելիներ, սա այսօր առանցքային հարց է, մանավանդ իմ պատգամի առանցքն է սա։ Աստված ուզում է, որ մենք ապրենք կյանքով։ Աստված ուզում է, որ մենք թագավորենք կյանքով։ Աստված չի ուզում, որ մենք ապրենք մահով։ Աստված չի ուզում, որ մենք ապրենք անեցքով, Աստված ուզում է, որ մենք ապրենք կյանքով, որովհետև հաշտությունը ընդունել ենք։ Ես ասեմ, նրանք, ովքեր չեն ապրում և թագավորում կյանքով, կամ մասնակի են ապրում ու թագավորում կյանքով, սա նշանակում է, նրանք մասնակի են ընդունել հաշտությունը։ Սիրելիներ, հաշտությունը, հաշտության ծառայություն, սա որն է, Հռոմեացիների 5:1 ասում է, արդմենք հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնելը, որ նրանում կանգնած ենք և պարծենում ենք Աստծո փառքի հույսով։
հավատքով արդարացնելով Աստծո այդ խաղաղությունն ենք, սա նույն հաշտությունն է, սա նույն հաշտության ծառայությունն է։ Հիսուսը եկավ, որ մեզ հաշտեցնի հոր հետ։ Հիսուսը եկավ, որ մեղքի իշխանության տակ գտնվող ողջ մարդկությանը այսօր մեր գլխավորությամբ հաշտեցնի հոր հետ։ Եվ գրված է Պողոս առաքյալն ասում է Աստված մեզ Քրիստոսով հաշտեցրեց իր հետ եւ մեզ էլ տվեց հաշտության խոսքը եւ մենք կարոզում ենք հաշտության խոսքը որ ամենքը հաշտվեն Տիրոջ հետ։ Նայեք, այստեղ երկկողմանի հարց կա։ Աստծո կողմից հաշտությունը կնքված է, Աստծո մասնաբաժինը արված է, բայց կան դեռ մարդիկ, որ չեն ընդունել հաշտության ծառայությունը եւ առաքյալն ասում է մենք կարոզում ենք որ բոլորը ընդունեն։ Եվ թող որևէ մեկը չխափվի, եթե մեկը ընդունում է հաշտությունը, սա երևացող է, սա աներևույթ ինչ-որ բան չի, սա վերացական բան չի, սա փիլիսոփայություն չի, սա գաղափարախոսություն չի, սա տարածվում է մարդու շնչավոր և մարմնավոր էության վրա։ Եթե որևէ մեկը մասնակի է ընդունել հաշտությունը, և սա էլ է հնարավոր, այո, սա երևում է իր կյանքում։ Եթե որևէ մեկը ամբողջապես մաքսիմալ լիարժեք ընդունել է, սա ևս երևում է իր կյանքում։ Եվ մենք այդպիսի օրինակներ ունենք մեր կյանքերում։ Հիմա Աստված ուզում է ոչ թե մասնակի, ոչ թե կծկտուր, այլ մենք ամբողջապես ընդունենք հաշտությունը։ Գիտեք, գառը մորթվել է, զատիկը եղել է, եւ զատիկը միակ նախապայմանն էր, որ Աստված կարող էր հաշտ լինել, Աստված կարողացավ մարդկությանը հաշտեցնել իր հետ։ Բայց կարիք կա, որ այս հաշտությունը մարդը ընդունի, բայց այն ինչ որ պետք էր սրա համար, սա եղած է, սա կարևոր փաստ է։ Մենք այս 3 տարիա դրա մասին ենք քարոզում, քանի դեռ ես երկրի վրա լինենք, էլի քարոզելու ենք դրա մասին, որ Աստված այլևս անելու ոչինչ չունի։ Հիմա միակ մասնաբաժինը մնում է մարդուն, որ ընդունի։ Գիտեք, Աստված տալիս է, բայց կարիք կա դա ընդունել։ Պետք չի Աստծո ձեռքին խփել, ոմանք այսօր խփում են Աստծո ձեռքին, ասում են պետք չի ինձ քո շնորհքը։ Սա ողբերգություն է, պետք է ընդունել հաշտության ծառայությունը, պետք է ընդունել հաշտության ձեռքը։ 12-րդ խոսքից շարունակենք։ Սրա համար, ինչպես մեկ մարդու ձեռքով մեղքը մտավ աշխարհ, եւ այն մեղքով էլ մահը, եւ այսպես մահը ամեն մարդկանց վրա տարածվեց, ըստ որում ամենքը մեղանչեցին, որտեւ մինչեւ օրենքը մեղք կար աշխարհում, բայց մեղքը չի համարում, քանի որ օրենք չկա, բայց մահը թակավորեց Ադամից մինչև Մովսեսը, Ադամի մեղքի նման չմեղանչողների վրա էլ։ Երբ որ ասում է Ադամից մինչև Մովսեսը, մենք գործ ունենք կոնկրետ այդ անձնավորությունների, առավելևս իրանց մարմինների հետ։ Խոսքը գնում է ծառայությունների մասին, խոսքը գնում է իրողությունների և իրավաբանության մասին։ Ադամը, որի միջոցով մեղքը մտավ աշխար, և Մովսեսը, որի միջոցով օրենքը տրվեց։ Մովսես ասելով հասկանում ենք օրենքը, առաջի Ադամ ասելով հասկանում ենք այն անձնավորությունը, այն միջոցը, այն երևույթը, ինչ որ առումով, որի միջոցով մեղքը մտավ աշխար, որի մեղքի միջոցով մեղքը և ուստի նաև մահը մտավ աշխար։ Հիմա տեսեք, այստեղ շատ կարևոր բան ասում, բայց մահը թակավորեց, մինչ այդ մահը չէր թակարում, մինչ այդ չկար մահ, մեղքի միջոցով էր, որ մահը մտավ աշխար։ Եղբայրներ, քույրեր, ես հեքիաթներ չեմ պատմում, ես հիմա փիլիսոփայություն չեմ անում։ Մահը մտավ աշխար, մինչ մեղացանկումը մահ չկար աշխարում, և ինչպես երևաց մահը, սիմպտոմներով։ Ես սովորություն եմ ասել, դանդաղ կերպով, թե արագ կերպով, սա էական չի, բայց մահվան սիմպտոմները սկսեցին աշխատել երկրի վրա, և մենք հասկացանք, որ մահը մտավ աշխարհ։ Սիմպտոմներից մեկն էր, երկիրը Ադամ քո համար փուշուտ ատասկա աճեցնելու։ Սիմպտոմներից մյուսը, երեսիդ քրտինքով ես հաց վաստակելու։ Սիմպտոմներից երրորդը, Եվա, հղիությանը ցավերը շատանալու են։ Սիմպտոմներից չորրորդը և բազում կարելի է թվարկել հիվանդությունը։ Քույրեր, եղբայրներ, մահը ֆիզիկական, ընդհանրապես բիոլոգիական մահը չի, ավարտը չի։ Մահը սա ծառայություն է, մահը սա իրողություն է, մահը սա հոգի է, մահը ինչ որ առումով իրավաբանություն է, մեղքի միջոցով մահը մտավ աշխարհ։ Այսինքն հասկանում ենք, միջև մեղքը մահ չկար աշխարհում։ Հիմա հարց եմ տալիս, եթե մեղքի միջոցով մահը մտավ աշխարհ,
Եթե մեկի անհնազանդության պատճառով մահը մտավ աշխարհ եւ տարածվեց բոլոր նրանց վրա, անկամ ովքեր Ադամի մեղքի պես չէին մեղանչել, բայց մահը սկսեց թակավորել բոլորի վրա, Աբราհամի վրա, Դավթի վրա, Եզեկելի վրա, Եսայայի վրա, Գեդեոնի վրա, բոլորը ապրում էին մահվան թակավորության տերիտորիայում, մահվան թակավորության իրավաբանության ներքո. Բայց կային մարդիկ, սա փակագծերում եմ ասում, ովքեր որ կանչեցին Տիրոջ անունը եւ ապրեցին, որտեւ Աստված ասել էր, կանչի ինձ եւ ես պիտի գամ, կանչի ինձ եւ ես պիտի հայտնվեմ, երբ որ Տիրոջ հոգին գալիս էր եւ այլ եւ այլ, սա մենք գիտենք, բայց առհասարակ սա արդեն իրավաբանորեն թղթաբանությունով, սենց ասեմ, մահը տարածվեց աշխարհում բոլորի վրա, անգամ նրանց վրա, ովքեր կոնկրետ Ադամի պես չէին էլ մեղանչել։ Հիմա ինչ է կատարվում, երբ որ մեկը հնազանդվում է, այսինքն ես խոսում եմ երկրորդ Ադամի մասին, երկրորդ ներկայացուցիչ Ադամի մասին, Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Եթե մեկի մեղքով մահը տարածվեց, ապա արդարացի է, որ մյուսի հնազանդությունով, արդարությունով կյանքը տարածվի։ Հիմա ես հարցնում եմ, կյանքը տարածվեց թե չտարածվեց Հիսուս Քրիստոսի միջոցով, մորթված գառան եւ զատկի միջոցով մահը տարածվեց թե չէ։ Ես եթե խոսում եմ հարության մասին, սրա նախապատմությունը Քրիստոսի զոհն է, Քրիստոսի մորթվելն է, եւ հնարավոր չի հարությունը պատկերացնել կամ հասկանալ առանց խաչի, ու հնարավոր չի խաչը հասկանալ առանց հարության, սրանք երկուսը մեկ ծառայություն են, մեկ Հիսուս Քրիստոսի ծառայությունն է։ Հիմա լսեք 14-րդ խոսքը, բայց մահը թակավորեց Ադամից միջև Մովսեսը, Ադամի մեղքի նման չմեղանչողների վրա էլ, որ օրինակ են նրան, որ գալու էր։ Ինչի օրինակներ, որ գալու էր։ Եթե մահը մեկի մեղքի միջոցով թակավորեց բոլորի վրա, ամբողջ մարդկության վրա, ապա ինչի ասում սա օրինակ էր նրա, որ գալու էր։ Սա Աստծո շնորհքի օրինակն էր, որ տարածվելու էր բոլորի վրա դարձյալ, ամբողջ մարդկության վրա, եւ որի առումով Հովհանեսը վկայեց, ասեց, ահա Աստծո գառը, որ վեր է առնում ամբողջ աշխարհի մեղքը։ Նա զատիկն էր, որ մորթվեց ամբողջ աշխարհի համար, նա զատիկն էր, որ մորթվեց, արյուն թափվեց, մահացավ եւ հարություն առավ ամբողջ աշխարհի համար։ Հիմա ի՞նչ է պետք աշխարհին, պետք է ընդունել սա, պետք է հավատալ սրան։ Ինչ է նշանակում ընդունել, ընդունել նշանակում է հավատալ, ինչ է նշանակում հավատալ, հավատալ նշանակում է ընդունել։ Այլ խոսքերով ասած, զոպան վերցնել, սա արդեն խորհրդանշական իմաստով ասում, զոպան դեն այն երևույթն է կամ գործիքը, հավանաբար բմբուլներից, թեփուրներից, որ թաթախում էին արյան մեջ ու քսում, պետք է վերցնել զոպան ու այդ թաթված արյունը կիրառել բոլոր ոլորտներում, քո շնչի վրա, քո մարմնի վրա, քո մտքի վրա, քո էմոցիաների վրա, ամեն բանի վրա կիրառել Հիսուս Քրիստոսի արյունը, մորթված գառան, մորթված զատկի արյունը, ամեն, հավատացողը կասի ամեն։ Տեսեք, ամեն, այո, այո, կյանքը արյան մեջ, արյունը կյանքը, արյունը թափվեց ի կյանք բոլոր մարդկության, հալելույա, որ օրինակ է նրան, որ գալու էր։ Հիմա տեսեք ինչ ասում 15-րդ խոսքը, սա ընդհանրեն օրինակ էր, բայց դա նույնը չի, նրա հետ նույն բանը չի, ինչ որ գալու էր, 15-րդ համարն ասում է, բայց շնորքը այնպես չէ, ինչպես հանցանքը։ Սիրելիներ, շնորհքը այնպես չի, ինչպես հանցանքը, շնորհքը ավելի զորավոր է, քան հանցանքը, շնորհքը ավելի փառավոր է, քան հանցանքը։ Ես խոսում եմ շնորհքի ծառայության եւ հանցանքի ծառայության մասին։ Շնորհքը այնպես չէ, ինչպես հանցանքը, որովհետեւ եթե մեկի հանցանքով շատերը մեռան, այլ որքան ավելի Աստծո շնորհքը եւ պարգևը մեկ մարդու, Հիսուս Քրիստոսի շնորհքով ավելացավ շատերի վրա, եւ պարգևը այնպես չէ, ինչպես այն մեկ մեղանչողից եղածը, որովհետեւ դատաստանը այն մեկ մեղքից դեպի դատապարտության տարավ, բայց տեսեք շնորհքը ինչ անում, շնորհքը շատ մեղքերից, շնորհքը բազում մեղքերից տանում է արդարության մեջ։ Դրա համար ասել խոսն ասում, շնորհքը այնպես չէ, ինչպես հանցանքը։ Դատաստանը սիրելիներ չի նշանակում միայն դատապարտություն, դատաստանը կարող ալնի նաև արդարացնելու համար, դա դատավարությունն է։ Դատաստանը որոշեց,
Արդարությունը որոշեց, ես խոսում եմ արդար դատաստանի մասին, արդար դատավարությունը որոշեց, որ այդ մեկ հանցանքի պատճառով պետքա մահը մտնի աշխարհ, եւ այդպես էլ եղավ, եւ սա նորմալ էր, սա իրավաբանություն, եւ սա առողջ իրավաբանություն է, բայց շնորհքը այնպես չի, ինչպես հանցանքը. Շնորհքը շատ ավելին է, շնորհքը շատ ավելի զորավոր է, եթե հանցանքը ընդամենը մեկի մեկ անհնազանդության պատճառով տարավ մահվան եւ դրա միջոցով մահը սկսեց թակավորել աշխարհում ու մարդկության մեջ ողջ ստեղծագործության վրա, ապա շնորհքը շատ հանցանքներից, շատ մեղքերից տարավ արդարության եւ հավատացողը կասի ամեն, բայց շնորհքը շատ մեղքերից արդարության մեջ է տանում, որտեւ եթե մեկի մեղքով մահը թակավորեց այն մեկի ձեռքով, էլ որքան ավելի նրանք, ասա ես, էլ որքան ավելի ես, որ ընդունում եմ շնորհքի լիությունը եւ արդարության պարգևները, կյանքով պիտի թակավորեմ այն մեկ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Գյուրերեք բարին, ես այսօր սրա մասին եմ ուզում խոսալ, որքան առավել մենք, որ ընդունեցինք շնորհքի լիությունը եւ արդարության պարգևները։ Ինձ այս եզակի դեպքերից է, որ հայերեն Արարատ թարգմանությունը դուր է գալիս, այստեղ գրված է պարգևները, մյուս բոլոր տեղերում պարգևը ասում, երկուսն էլ իմաստային շատ ճիշտ են, բայց սա արդարությունը, եթե մենք նկատի ունենք որպես փաթեթ, լավ է, որ հոգնակի թվով է գրված։ Արդարության մեջ շատ շատ օրհնություններ կան, շատ պարգևներ կան, շատ զորություններ կան, շատ բաղձալի ու ցանկալի բաներ կան։ Նրանք, ես ուզում եմ ես խոսքը նորից կարդամ, որովհետև եթե մեկի մեղքով մահը թակավորեց այն մեկի ձեռքով, էլ որքան ավելի նրանք, որ ընդունում են շնորհքի լիությունն ու արդարության պարգևները, կյանքով կթակավորեն այն մեկ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Արդ ուրեմն, ինչպես որ մեկի հանցանքով ամեն մարդկանց վրա դատապարտություն եկավ, դատաստան չէ, այ արդեն դատապարտություն եկավ, ասուժենի, հա՞, նույնպես էլ մեկի արդարությունով ամեն մարդկանց վրա կյանքի արդարություն է գալիս։ Այն մեկը Տեր Հիսուս Քրիստոսն էր, որի արդարությունով, որի հնազանդությունով ամեն մարդկանց վրա կյանքի արդարություն է գալիս։ Հիմա ուշադրություն դարձնենք 17-րդ համարին, Աստծո խոսքը ասում է կյանքով թակավորելու մասին։ Նախ ուզում եմ ակցենտ դնեմ կյանքով թակավորելու մասին եւ կյանքով թակավորելու մասին։ Դուք նկատում եք իմ շեշտադրումները, ոչ թե մահով թակավորելու մասին, ոչ թե անեծքով թակավորելու մասին, ոչ թե հիվանդությունով թակավորելու մասին, ես խոսում եմ արդեն մահվան երևույթների մասին, այլ կյանքով թակավորելու մասին։ Ես ասեմ, շատերի մոտ շատ թյուր ու խղճուկ պատկերացում կա, որ սա վերաբերվում է երկնային Երուսաղեմին։ Ժողովուրդ, եկեք դադարենք այս հեքիաթներից, որ մենք հիմա դեռ ապրում, տարապում ենք այս երկրում, այս աշխարհում, մի օր, երբ որ Տերը գա, էլ այլևս, սրա մեջ ճշմարտություն կա, բայց Աստված այսպես չի ուզել։ Աստված ասում է, տենց չենք պայմանավորվել, ես ասել եմ, որ դուք կյանքով թակավորեք, ինչի վրա թակավորեք, մահվան վրա։ Եթե մահն էր թակավորում այսքան ժամանակ մարդկանց վրա, հիմա Հիսուսը արեց մի բան, որ կյանքը, մարդիկ կյանքով թակավորեն մահվան վրա։ Բայց շատերը կարծում են, որ սա երկնային Երուսաղեմում ալնելու։ Ես ասեմ, այնտեղ ոչ մի երևույթ չի լինելու, որի վրա կարող ես ունենալու թակավորելու։ Այնտեղ դու դեպրեսիայի չես հանդիպելու, որ ուզենաս թակավորես դրա վրա։ Խոսքը դրա մասին չի։ Ասում են նրանք, որ ընդունեցին շնորհքի լիությունը եւ արդարության պարգևները, կյանքով, կարող ենք ասել, այս կյանքում, կյանքով, այս կյանքում պիտի թակավորեն Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սա էլ է կարևոր շեշտադրում, կյանքով թակավորել Հիսուսի միջոցով, կյանքով թակավորել Հիսուսի միջոցով եւ կյանքով թակավորել Հիսուսի միջոցով։ Երեք շեշտադրումները մեծ ճշմարտություն են պարունակում իրանց մեջ։ Հիմա ես ուզում եմ մի փոքր այս մասին խոսանք։ Գիտեք, ամեն բան արված է, ոչ մի թերի բան չթողեց Հիսուսը, ոչ մի պակաս բան չթողեց Հիսուսը, որ կարիք կանելու։
Գառը մորթվեց, զատիկը մորթվեց, որպեսզի այսօր մենք բոլորս կյանքով թակավորենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հիսուսը ասաց. Ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ել ավելի։ Նա այդ կյանքը տվել է թակավորելու համար։ Գիտեք, կյանքը ուզում է, որ թակավորի։ Կյանքը պահանջում է, որ իրանով թակավորես։ Կյանքը այդպիսի բնույթ ունի, ինքը ուզում է տարածվի, ինքը ուզում է, ինքը որտեղին կպավ, այդտեղ պիտի կյանք տա։ Ինքը որտեղի այդ առնչվեց, այդտեղ պետք է ինչ-որ բան փոխվի։ Նորմալ չի, որ կյանքը ինչ-որ տեղով անցնի ու այդտեղ ինչ-որ բան չփոխվի։ Հիսուսը, որ ասեց, ես եմ կյանքը, ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ինքը որտեղ որ հայտնվեց, այդտեղ ինչ-որ բան փոխվեց։ Մենակ միտեղ չփոխվեց ինչ-որ բան, դա իր գավառն էր, Նազարետն էր, որի առումով ասեց, իրանց անհավատության պատճառով չկարողացավ այդտեղ շատ հրաշքներ ու նշաններ անել։ Արեց, բայց ասես չկարողացավ շատ հրաշքներ նշաններ անել, ինչպես որ ինքն էր սովոր, ինչպես որ ինքն էր ուզում եւ պատկերացնում։ Հիմա կյանքը, երբ որ անցնում է, գիտեք, երբ որ լույսը հայտնվում է խավարում, խավար չկա։ Մարդիկ քննարկում են խավարը, խավարի առաջացման պատճառները, ինչ նշանակում խավար։ Ես ասեմ, խավարը ինքը որպես այդպիսի երևույթ ես չեմ ճանաչում։ Ես չեմ ուզում խավարին անznavorեմ եւ որակավորում տամ։ Ես ուզում եմ ճանաչել լույսը, խավարը լույսի բացակայությունն է եւ վերջ։ Եթե չեմ սխալվում, ֆիզիկոսներից մեկը հենց այդպես էլ ձևակերպել է, Այնշտայնը, խավարը լույսի բացակայությունն է։ Որտեղ որ չկա Աստված, այդտեղ կա խավար։ Ու պետք չի խավարը ուսումնասիրել, պետք չի խավարը քննարկել։ Պետք չի հիվանդությունը ուսումնասիրել ու քննարկել, պետք չի մահը ուսումնասիրել քննարկել, պետք է կյանքը ուսումնասիրել։ Մահը կյանքի բացակայությունն է։ Խավարը լույսի բացակայությունն է։ Հիվանդությունը կյանքի բացակայությունն է։ Դեպրեսիան ու ստրեսը կյանքի բացակայությունն է։ Հիսուսը ասաց. Ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ել ավելի։ Հիմա եկեք հիշենք հռոմեացիների կարդամ ես 8-րդ գլխի առաջի խոսքը։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար։ Հիշում եք, մահը այն մեկ մեղքից տարավ դատապարտության մեջ։ Հիմա տեսեք ինչ է ասում։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար։ Գուցե դատ լինի, գուցե դատավարություն լինի, բայց ոչ դատապարտություն։ Դու չես դատապարտվելու։ Դու չես դատապարտվելու։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար, որ մարմնավորապես չեն վարում, այլ հոգեորապես, երկրորդ համար ուշադիր, որովհետև կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում ազատեց ինձ մեղքի եւ մահվան օրենքից։ Կյանքի հոգու օրենքը, սա գառան մորթվելու պահից սկսած արձակված օրենքն է։ Դա նույն օրենքն է, որ թույլ չտվեց Սատակիչին մոտենալ տան ներսում լինողներին։ Դա նույն օրենքն է, որ ճեղքեց կարմիր ծով, որ Իսրայելը ցամաքով անցնի։ Դա նույն օրենքն է, որ ժայռից ջուր տվեց խմելու։ Դա նույն օրենքն է, որ լորերը ուղարկեց։ Դա նույն օրենքն է, որ մանանան ուղարկեց։ Դա նույն օրենքն է, որ իրանց հանդերձները չմաշվեցին։ Դա նույն օրենքն է, որ Ենակիմին զարգեցին։ Դա նույն օրենքն է, որ Երիքովի պարիսները քանդեցին։ Դու էստեղ ես թե չէ։ Սա կյանքի հոգու օրենքն է։ Այն ինչ որ ես աշխարհի համար անբնական ու գերբնական է, դա կյանքի հոգու օրենքն է։ Եվ ասեմ, Աստված չի ուզում, որ մենք միայն կիրակի օրերը ապրենք կյանքի հոգու օրենքը։ Աստված չի ուզում, որ մենք ամսվա մեջ մի քանի օր կամ տարվա մեջ մի քանի ասենց եզակի դեպքեր մի փոքր ճաշակենք այդ կյանքի հոգու օրենքից եւ ասենք լավ է, լցվեցինք։ Աստված ուզում է ամեն օր, ամեն վարքյան մենք արձակենք կյանքի հոգու օրենքը։ Նորմալ չի, որ աշխատում է մեղքի ու մահվան օրենքը, բայց մի հատ սուրբ կոպիտ բան էլ պիտի ասեմ։ Բոլոր տեղերում, դեպքերում եւ ժամանակներում, որ չի աշխատում կյանքի օրենքը, աշխատում է մեղքի ու մահվան օրենքը։ Խավարը լույսի բացակայությունն է։ Եթե չկա լույս, ուրեմն կա խավար։ Բայց խավարը լույս չի ճանաչում։ Լույսն էլ խավար, իրանք չեն հանդիպում իրար։ Իրանք չեն հանդիպում իրար։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, հներն անցան եւ ամեն բան նոր եղավ, ամեն։ Այդ աբնավլենիի մասին ես այսօր պետք է խոսամ։ Քուրերեք, բայց մտածենք։ Խավարն ու լույսը երբեք իրար չեն հանդիպել։ Լույսը խավար չի ճանաչում, ինքը չգիտի այդ ինչա, ինքն էս բան չի տեսել։ Բայց խավարը գիտի ինչա լույսը։ Որտեւ լույսը իրան հանգիստ չի տալիս, երբ որ գալիս այն քայլ ընտրանք չունի։ Երկրորդ ելք չկա։
Կյանքի հոգու օրենքը չի ճանաչում մեղքի ու մահվան օրենքին, բայց մեղքի ու մահվան օրենքը ճանաչում է կյանքի հոգու օրենքին։ Որտև քանի անգամ, երբ որ կյանքի հոգու օրենքը գալիս է, մեղքի ու մահվան օրենքը ստիպված է լքել իր դիրքերը։ Առողջությունը չի ճանաչում հիվանդությանը։ Ուրախությունը չի ճանաչում տարապանքին, տրտմությանը։ Տարապանքն ու տրտմությունը ճանաչում են ուրախությանը ու շատ լավ գիտեն։ Դևերն ասին Հիսուս բարձրալ Աստուծո կամ Դավթի որդի եկել ես ժամանակից շուտ մեզ տանջելու։ Խավարը ճանաչում է լույսը և խավարը սարսափում է լույսից։ Միայն թե մենք ճանաչենք այդ լույսի զորությունը։ Եղբայրներ, քույրեր, եթե մեկը Քրիստոսում է, նա նոր ստեղծված է, արնակուրը լավ հիշեցրեց, հներն անցան և ամեն բան նոր եղավ։ Հարց եմ տալիս, արդյոք հներն անցան։ Մի հատ շատ կոպիտ օրինակ եմ ուզում բերել, սա վերաբերվում է մաքսանենգությանը։ Երբ որ մի ֆուր սև իկրայա կանգնած հարկայինի բակում, հայաթում, և ապրանքի տերը բարձրանում է, որպեսզի մաքսանենգի։ Եվ բարձրանում այնտեղ գրել է տալիս, օրինակ, կարտոֆիլ, մի ֆուր կարտոֆիլ։ Գիտեք, թուղթը փոխվում է, թղթաբանությունը փոխվում է, բայց ֆուրի բովանդակությունը չի փոխվում։ Թղթաբանությունով դա գրանցում է կարտոֆիլ և ինքը գրոշներ է վճարում որպես հարկ, բայց այդտեղ սևի կրայա։ Ես իհարկե կոպիտ օրինակ բերեցի, բայց իրավաբանությունը փոխվեց, թղթաբանությունը փոխվեց։ Երբ որ կյանքը մտավ աշխարհ Հիսուս Քրիստոսի միջոցով, զատկի մորթվելու և հարության միջոցով, կյանքը սկսեց տարածվել, իրավաբանությունը փոխվեց, մահը դադարեց թագավորել, բայց մահը ոմանց կյանքում աշխատում է թե ոչ, իհարկե աշխատում է։ Ես երթվելու նման, երթվելու հավասարազոր ուխտ եմ ալ, ես ավելի լավա չքարոզեմ, քան քարոզեմ մի մասը, ժողովուրդ, կամ առողջություն, կամ հիվանդություն, կամ մահ, կամ կյանք, կամ մեղքի ու մահվան օրենք, կյանք, կամ կյանքի հոգու օրենք, մասնակի չէ, երբեմն չէ, որոշակի չէ, կամ լույսա, կամ խավար, եթե լույսա չկա խավար, եթե խավարը լույս չկա։ Կյանքի հոգու օրենքը Քրիստոսում լինողներին ազատեց մեղքի ու մահվան օրենքից, իրավաբանորեն, թղթաբանությունով, օրենքը փոխվեց, իրավաբանությունը փոխվեց, եթե մեկի ձեռքով մահն էր սկսել տարածվել մարդկանց ու թագավորել, հիմա այլևս մահվան թագավորություն չի, հավատացողը կասի ամեն։ Բայց Աստված ուզում է, որ անհատական, սուբյեկտիվ մեր ոլորտներում մենք իսկապես ձերբազատվենք մահվան խայթոցից, մահվան հետևանքներից։ Ես գիտեմ, որ շատ եկեղեցիներ, հարավանություններ, մեր շատ սիրելի եղբայրներ, քույրեր մտածում են իրանք քանի դեռ այս ապականացու աշխարհում են, ես ինքս օրինակ 2 տարի առաջ տենց էի մտածում, քանի դեռ մենք այս ապականացու աշխարհում ենք, ուրեմն նորմալ է, եթե հարկերը բարձրացնեն, շտատերն էլ կրճատեն, նորմալ է, որ պակասություն քաշենք, եթե վիրուսներ կա, նորմալ է, որ գուցե մենք էլ հիվանդանանք, բայց հո գիտենք, որ երկնային երկրում եւ այլն, բայց սա այսպես չի, սա այսպես չի։ Երկինքների երկինքը Տիրոջն է և նա երկիրը մարդկանց որդիներին տվեց։ Երկիրը տրված չի ավազակներին ավիրելու համար, երկիրը տրված է քեզ մշակելու համար ու տիրելու համար։ Քո երկիրը այն է, ինչ դու թույլ ես տվել։ Ես խոսում եմ եկեղեցուն, ես որևէ մեկին անհատական չեմ մատնանշում, որտեվ եկեղեցին դա մեկ օրգան չի, եկեղեցին օրգանիզմ է, բազմ անդամ Քրիստոսի մարմինն է։ Երկրի վրա տեղի է ունենում այն, ինչ որ եկեղեցին է թույլ տալիս։ Երկրի վրա չի կարա տեղի ունենա այն, ինչ որ եկեղեցին թույլ չի տալիս ու արգելում։ Ու գիտեք, սա օրինակի համար եմ ասում, բայց երբ որ լայն ճանաչում գտած հովիվներ, եպիսկոպոսներ Հայաստանում, երբ որ իրանց պատվաստվելու PR-ն էին անում ու իրանց նկարները տեղադրում, ուրեմն պետք չէր ակնկալել, որ այդ երկիրը այդ դիվային
ծրագրին իրա ճիշտ անունն ու անվանումը չիտա ու ամբողջ գրեթե ամբողջ ժողովուրդը պարզապես մոլորված Քրիստոսի ավետարանից շեղված կգնան իրանց ասեղի տակ տալու։ Ես բանակում Տերը ապացուցեց, որ իրանց արածին չէր։ Այո, ամեն։ Խայտառակություն։ Ամեն։ Սիրելիներ, կան մարդիկ, որ պատվաստվեցին ու չգիտես ինչի իրանց նկարները տեղադրեցին, որտեվ դա մեսիջ է իհարկե, բայց կան մարդիկ, որ չպատվաստվեցին իմ գլխավորությամբ։ Խնդիրը կոնկրետ այդ դեղորայքը ընդունելու մեջ չի, ստեղ ավելի գլոբալ խնդիր կա, ստեղ անհավատության գլոբալ խնդիր կա, կամ կյանքի հոգու օրենք, կամ մեղքի ու մահվան օրենք։ Եթե Քրիստոսը վերքեր ստացավ, որ մենք առողջ չլինենք, ես դեմ չեմ դեղորայքին, մանավանդ մաքուր բուսական ծագում ունեցող, սա Աստծո ստեղծագործությունն է։ Ես դեմ եմ քիմիական, կոպիտ ասած, մարդու ձեռքպաս դեղորայքին, ես դեմ չեմ բույսերին, բուսաբուժությանը, դաշտի բույսերին, ծառերի պտուղներին, գիտեք, Աստված ամեն ինչ ստեղծել է, որ մեր մարմինը պալնացենն լինի։ Ժողովրդը գիտություն չունենալու պատճառով ապավինում են բժիշկներին, բժիշկներն էլ իրանց ծրագիրն անում են, շատ բժիշկներ իրանց ծրագիրն անում են, շատ բժիշկներ օգնելու փոխարեն վնասում են։ Եվ այն բոլոր դեղորայք, ես ինչի եմ, ընդհանուր ֆոնը իմ քարոզ մեջ ինչի է, դեղորայքը ընդհանուր բացասական ֆոնտակ, որովհետև դեղորայքի մեջ ավելի շատ վնաս կա մարդու համար, քան օգուտ, մանավանդ դեղատներում վաճառվող դեղորայքի մասին է խոսքս, որտեղ այնտեղ ավելի շատ քիմիական ծագում ունեցող դեղեր են, քան բուսական։ Այսինքն, բանկա, որ դա մարդու արածն է, ոչ թե արարչի արածն է։ Դրա համար ես ուզում եմ այսօր առանց գծեմ, ես դեմ չեմ արարչի ստեղծած դեղորայքին, որի անունը դեղ չի, դա ընդամենը մարդու համար ապրելու միջոց է, բույս է, խնձոր է, վերծրակ է, վիտամինը քեզ պետք է, օրինակ։ Բայց երբ որ անհավատությունը հասնում է այն աստիճանին, որ այդ պատվաստանյութն է իմ առողջության գրավականը, սա խոսում է կյանքի հոգու օրենքին ուրանալու մասին և մեղքի ու մահվան օրենքի տակ մտնելու մասին, ով ուզում է լինի։ Ես օրինակ բերեցի պատվաստումը, բայց ես խոսում եմ իրեր իրանց աններով կոչելուց, ես խոսում եմ հարության իրողությունը, հաշտության ծառայությունը լիարժեք ճանաչելուց։ Եթե որևէ մեկը ընդունել է, եթե ինչ-որ մեկը ընդունել է հաշտության ծառայությունը, հաշտության պաշտոնը, սա նշանակում է ընդունել է արդարության պարգևը։ Եթե ընդունել է արդարության պարգևը, գրված է, կյանքով պիտի թագավորի, մահով չպիտի թագավորի, կյանքով պիտի թագավորի, երբ, հիմա, այս կյանքում, ինչ է նշանակում թագավորել, ոչ թե կյանքով պիտի մազապուրծ լինի իրավիճակներից, պիտի թագավորի։ Ինչպես ապրում թագավորը, որն է թագավորի նկարագիր, ժողովուրդ, այստեղ պատահական բաներ չեն գրված, այստեղ պատահական բաներ չեն գրված, Աստված ուզում է, որ դու կյանքով թագավոր ես, ոչ միայն քո տերիտորիայում, ոչ միայն քո տարածքում, ոչ միայն քո տանը, ոչ միայն քո առողջության վրա, այլ որտեղ, որ դու կհայտնվես, այլ որտեղ, որ դու կլինես, Աստված ուզում է, որ դու կյանքով թագավոր ես, եթե կյանքի թագավորության իրավաբանությունում, կյանքի թագավորության ժամանակներում մահը դեռ շարունակում է գործել, սա նորմալ չի, սա նորմալ չի, մահը կարա գործի քեզանից կիլոմետրեր հեռու ու որ դու հայտնվես ընտեղ, դա էլ արգել ես, մի քանի մահվան տեսակներ թվարկենք, օրինակ անեծքը, գլոբալ առումով ասում մեղքի հետևանքով մահը մտավ աշխարհ, իսկ կոնկրետ ի՞նչ է մահը, անեծքը դա մահը, հիվանդությունը մահը, էմոցիոնալ հիվանդությունը, ստրեսը, դեպրեսիան, տառապանքը, սա մահը։ Ես բազմից օրինակ բերել եմ, առողջ մարդը վախենում է, շաքարը բարձրանում է, առողջ մարդը վախենում է, կակազում է, սկսում է կակազել, առողջ մարդը վախենում է, սրտային ինչ-որ հիվանդություններ է ձեռք բերում, մի ինչ-որ մազի փունջ է սպիտակում, վախենում է, վախը ի՞նչ է, դա ֆիզիկական, դա գիրք չի, որ ես տամ քեզ, դա դուշևնի երևույթ է, դա շնչավոր երևույթ է, դա պլոց չի, բայց այդ շնչավոր երևույթը տարածվում է պլոցի վրա, այդքանով դա իրական է,
այդքանով մահը այսօր աշխատում է ում կյանքում։ Արդարության պարգևը ոչ լիարժեք ընդունողների եւ ճանաչողների կյանքում։ Մեկ այլ խոսքով ասած, թերա հավատների եւ անհավատների կյանքում։ Քույրեր, եղբայրներ, սա վիրավորական չի։ Մենք սովորում ենք։ Բայց եկեք իրեր իրանց անուններով կոչենք։ Եթե մեր կյանքում կամի երևույթ, որի առումով չենք կարող ասել, սա տիրոջ օրհնությունն է, ուրեմն դա մեղքի ու մահվան օրենքն է, որ աշխատում է։ Որտեղ մենք բոլորս գիտենք Աստծո կամքը, Աստծո կամքը բարին է, հաճելն ու կատարելը անհատապես։ Այն ինչ որ քո համար ասում դուք Աստված դեր եք արնակրն ասում է, Աստված չի հիվանդանում։ Սիրելիներ, իրականում Աստված ուզում է, որ այս ամենի չտարածվի մեր շնչավոր ու մարմնավոր իրականության մեջ։ Ես Ստեփանակերտում հնարավորություն ունեցա իլյուստրացիա անելու, երեք կամավորների խնդրեցի մոտեցան ինձ, մեկի անունը դրեցի հոգի, մեջտեղի օղակը դա շունչն էր, և մյուսը մարմինն էր։ Մինչ մեր հոգու ճանաչողությունը, հիմա պատկերացրեք այդ երեք հոգին ստեղ կանգնած են։ Սա հոգին է, սա հոգու ոլորտն է, սա հոգևոր ոլորտն է։ Ժամանակ կար, որ մենք սրա ճանաչողությունը չունեինք։ Երբ որ լսեցինք ավետարանի բարի լուրը, հավատացինք, Աստծո խոսնած մոմ մենք ծնվեցինք հոգուց։ Մարմնից ծնվածը մարմինն է երրորդն էր, մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի է։ Հիսուս Քրիստոսը ծնվեց մարմնից, որ իրավաբանությունը կատարվի, հաստատվի, փրկագինը վճարվի, և մենք թղթաբանությունով, իրավաբանությունով ու կնիքով ծնվենք հոգուց։ Հիսուս Քրիստոսը դարձավ մարդու որդի, որ երբեմնի մարդու որդիները իրավաբանորեն դառնան Աստծո որդիներ։ Իսկ Աստծո որդին հոգի է, հոգուս ծնվածն է։ Բայց մենք չենք հասկացել երկար ժամանակ շնչի գործոնը։ Չէ՞ որ կա շունչ, դուխ, դուշա, իծելը, շունչ, հոգի և մարմին։ Մի ժամանակ, երբ որ հոգու մասին պատկերացում ճանաչողություն չկար, մենք ապրում ենք այս երկու շրջանակներով՝ մարմին և շունչ։ Ինչ է միտքը։ Միտքը ուղեղը չի, ուղեղը միտքը չի, բայց միտքը կառավարում է ուղեղին։ Ուղեղը ֆիզիկական օրգան է, բազմաֆունկցիոնալ, բարդ ֆիզիոլոգիական պրոցեսներ իրականացնող օրգան է, ամենաբարդ։ Բայց դա միտքը չի, միտքը շունչն է։ Շունչը, անձը ունի միտք, կամք, զգացմունքներ։ Սա մարմին չի, սա պլացկոյ չի, սա հնարավոր չի շոշափել, սա հնարավոր չի սպանել։ Միտք, կամք և զգացմունքներ, սա մեր անձն է։ Բայց այդ անձը, տեսեք, որտեղից է ձևավորվում միտքը։ Միտքը ձևավորվում է մարդու մեջ, շնչավոր մարդու մեջ, եմ ասում, հոգու ֆակտորը դրել ենք մի կողմ։ Շնչավոր մարդու մոտ միտքը ձևավորվում է իր մարմնից ստացած բնական հինգ զգայարանների ինֆորմացիաների հիման վրա։ Ինչ որ տեսնում է, ինքը միայն դա է անկալում։ Ես տեսնում եմ պատերազմ, ես խոսում եմ ու մտածում եմ պատերազմի մասին, ես տեսնում եմ առհավիրք, հիվանդություն, ես միայն տեսնում եմ դա, լսում եմ դա, զգում եմ դա, շոշափում եմ դա և մտածում եմ դրա մասին։ Երբ որ մտածում եմ դրա մասին, դա մտքից վերափոխվում է մտածելակերպի, կարծրացած մտածելակերպի։ Երբ որ այստեղ մտածելակերպը ձևավորվում, այստեղ զգացվում է դա։ Երբ որ շնչի մեջ, շնչավոր ոլորտում որոշակի մտածելակերպ կա, դա չի կարա չանրադառնա մարմնի վրա, որտեվ մարդը այն է, ինչ խոսում է։ Մարդը այստեղ այն է, ինչ այստեղ խոսում է, և մարդը այստեղ խոսում է, վարվում է, լսում է, հաղորդակցվում է, մտածում ու անում է, այն, ով որ ինքը հանդիսանում է այստեղ շնչի մեջ։ Եթե ինքը ունի պիսիմիստ մտածելակերպ, դա անդրադառնում է իր կյանքի վրա։ Եթե ինքը ավելի լավատես է, դա անդրադառնում է իր կյանքի վրա, դա երևում է։ Բայց ինչ կատարվեց, երբ որ մենք ճանաչեցինք հոգին,
Երբ որ մենք հոգուս ծնվեցինք, երբ որ մենք ճանաչեցինք հոգևոր ոլորտը, հոգևոր իրողությունը, Աստծո խոսքն ասում է, որ ձեր շունչը, հոգին եւ մարմինը անարատ պահվի մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը։ Մեր հոգին անարատ է, Աստծուց ծնվածը Աստված է, Աստծուց ծնվածը Աստծո որդի է, անարատից ծնվածը անարատ է, սուրբից ծնվածը սուրբ է, սիրուց ծնվածը սեր է, խաղաղությունից ծնվածը խաղաղություն է, այստեղ ոչ մի խնդիր չկա, դու քո հոգում չես կարա հիվանդանաս։ Այն բոլոր ես երբ որ ասում Քրիստոսի վերքերով դու բժշկված ես, ես երբ որ ասում դու ուրախ ես, դու զորավոր ես, ես նկատի չունեմ քո մարմնում, ես տեսնում եմ դու քո մարմնում ով ես, բայց ես քեզ ուղենիշ եմ տալիս, թե ով ես դու իրականում, որտեվ դու մարմինը չես, դու մարմնիդ մեջ ապրողն ես, ես երբ որ ասում եմ դու առողջ ես, ես ասում եմ դու որ Աստծուց ես ծնված հոգի, դու առողջ ես, թույլ մի տուր, որ քո մարմինը հիվանդանա, դու կարաս արգելես այդ հիվանդությունը։ Հիմա Աստծո խոսքն ասում է, ձեր մտքի հոգով նորոգվեք, եկեք նայենք իրար Թռոմեացիների 12-րդ գլուխը, երկրորդ խոսքը, առաջի խոսքից կարդանք, Թռոմեացիների 12:1-ից, արտաղաչում եմ ձեզ եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի, սուրբ եւ Աստծո ընդունելի պատարագ, որը ձեր բանավոր պաշտոնը։ Եվ մի կերպ, լսի, քո մարմինը Աստծուն պետք է, քո մարմինը Տիրոջը պետք է, քո մարմինը Ավետարանին պետք է, քո մարմինը արքայությանը պետք է, Աստված ման է գալիս մարմին, որի միջոցով կարող է դրսևորվել, Աստված ման է գալիս մարմին, որը կարող է գնալ հիվանդի վրա ձեռք դնել, հփվել եւ այդ մարմնի վրա եղած զորությունը բժշկի այդ հիվանդին, Աստված ման է գալիս մարմին, ինչպես որ դևերն էլ ման գալիս մարմին։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Նե աբրազույցիս, ոնց է գրված արենակուր։ Նովի աբրազույցիս, աբնավլենի մումա։ Ոնց է գրված այս աշխարհի կերպարանքով մի կերպարանավորվեք։ Հենց երկրորդ խոսքը սկզբից։ Не сообразуйтесь с веком сим. Մի կերպարանավորվեք այս աշխարհի կերպարանքով։ Ինչի է ասում ես աշխարհի կերպարանքով։ Սիրելիներ, այս աշխարհը հոգու ճանաչողությունը չունի։ Երբ որ խոսում է աշխարհի մասին, սա ուղղակի ուզում է բացառի հոգու ֆակտորը, հոգու գործոնը։ Այս աշխարհը ինչ որ տեսնում է, ինչ որ լսում է, ինչ որ շոշափում է, զգում է, դա է խոսում, դա է ասում, իր համար իրականությունը դա է։ Գիտեք որն է այդ աշխարհը։ Մի հատ սիմվոլիկ օրինակ վերեմ, Գեզին, իմ համար դա շատ հրաշալի օրինակ է, Եղիսեի ծառան։ Դա աշխարհի խորհուրդն է, աշխարհի խորհրդանիշն է, այս աշխարհի կերպարանքով կերպարանավորվելու խորհուրդն է։ Երբ որ տեսա, որ թշնամու բանակը շրջապատել է, նու եկել է Եղիսեին բռնելու, թակավոր մի ամբողջ բանակ էր ուղարկել Եղիսեին բռնելու, որտեվ Եղիսեն միշտ կրախի էր մատնում այդ թշնամու բոլոր ստրատեգիաները, ծրագրերը, ինքը որպես մարգարե տեսնում էր ու թակավորին պատում էր, եւ իրանք արդեն դարանակալած սպասում էին թշնամուն, բոլոր իրանք ստրատեգիաները ձախողում էր Եղիսեն, դրա համար մի ամբողջ բանակ, մի գունդ ամբողջ ուղարկել է Եղիսեին բռնելու, Եղիսեի ծառան սա տեսնում է, Գեզին, ու գալիս է, Ղարաբաղցու ասած հսվեհաս, գալիս է, ասում է, տեսնում ես ինչ է կատարում, տեսել ես ինչ շատ են, սա աշխարհի կերպարանքն է, ինչ որ տեսնում է, իր համար իրականությունն է դա, ինքը ընդունակ չի, ուրիշ բան մտածի, լսի, եթե այս աշխարհը տեսնում է կորոնա, ինքը չի կարա մտածի, որ բայց կորոնա չի, ինքը չի հասկանում դա, ինքը մենակ հասկանում է կորոնա։ Եթե այս աշխարհը տեսնում է պատերազմ, երկրավոր իրականության մեջ տեղի ունեցող, մարմնավոր իրականության մեջ տեղի ունեցող, ինքը ուրիշ բան ընդունակ չի տեսնի, որտեղ ինքը չի ճանաչում, որ ինքը հոգի է, ինքը հոգևորի մասին գաղափար չունի, Եղիսեն ուներ, Եղիսեն ուներ տեսողություն, որը ֆիզիկական տեսողություն չէ, Եղիսեն ուներ հոտառություն, որը ֆիզիկական հոտառություն չէ, Եղիսեն ուներ լսողություն, որը ֆիզիկական լսողություն չէ, սա հոգևորն է, ասես Տեր, բացի դրա աչքերը թող տեսնի, հիմա ես չգիտեմ ինչ կատարվեց Գեզի հետ, բայց ինչ-որ բան կատարվեց, որ ինքը սկսեց ուրիշ բան տեսնել, հիմա Աստված ուզում է մենք դա տեսնենք, ասում է մի կերպարանավորվեք այս աշխարհի կերպարանքով, աշխարհը ինչ տեսնում է, էտ է խոսում, էտ է լսում, էտ է մտածում, ու դրանով է ապրում, դա է իր իրականությունը, ասում է դե իմ իրականությունը ծուր փախնես, էս է, չէ, էդ չի, ոնց է էդ, ինչի Քրիստոսը հարություն առավ, որ էդ է,
Առանց Քրիստոսի հարություն առնելու էր այդ, բայց ինչ եղավ, որ Քրիստոսը հարություն առավ, ոնց կարա այդ լինի։ Այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ։ Նրանք, ովքեր սովորություն չունեն հասկանալու ինչ ասում Աստծո խոսքը, նրանք այստեղը մեկնում են այսպես, աշխարհի կերպարանքով չկերպարանքով, դե մենք չպետք է աշխարհին նման լինենք, մենք չպետք է օրինակ ճղած ջինսեր հագնենք, մենք չպետք է տատուներ անենք, ախպեր, չես ուզում մի հագի, չես ուզում տատու մի արա, բայց այստեղ դրա մասին չի խոսքը։ Այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, սրա մասին է խոսքը։ Աշխարհի կերպարանքով կերպարանավորվելը չնորոգված մտածելակերպով ապրելն է։ Շատ պարզ է գրած, որ ասում է Մեսրոպատար հայերենով գրված է։ Մի կերպարանավորվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով։ Այսինքն աշխարհի կերպարանքով կերպարանավորվելը սա շարունակել ապրել չնորոգված մտածելակերպով։ Ես խոսացի զատիկի մասին, ես խոսացի հարության մասին, հաշտության պաշտոնի մասին, արդարության ծառայության մասին, արդարության պարգևի շնորհքի լիության մասին։ Այս ամենը մեր կյանքում արձակվում է, դրսևորվում է հավատքի միջոցով։ Ու այսօր հերթական անգամ ես խոսելու եմ հավատքի մասին, որ հավատքը ուղղակի միստիկա չէ, սա պատկերացում չի։ Ոմանք պատկերացնում են, որ իրանք բժշկված են, իրանք դրա համար էլ բժշկված չեն։ Լավ է պատկերացնելը։ Ոմանք երևակայում են, որ իրանք բժշկված են, բայց դրա համար իրանք չեն բժշկում։ Լավ է երևակայելը, բայց հավատքի հետ միասին։ Եթե իսկ ինչ, եթե չես կարողանում պատկերացնել։ Երբ որ պատկերացումը ու երևակայությունը հանում ես արանքից ու տակը հավատք չկա, այդ մարդը դրա համար չի բժշկվում։ Երբ որ երևակայությունն ու պատկերացումը ներշնչանքը հանում ես ու տակը տեսնում ես անհավատություն, թերահավատություն, մի փոքր կասկած, դրա համար այդ մարդը չի բժշկվում։ Աստված ասում է, որ մենք հավատքով ապրենք, արդարը հավատքով ապրում, արդարը հավատքով չի մեռնում, արդարը հավատքով ապրում է, հավատքը չի տրվել մեզ, որ մեռնենք, առանց հավատքի էլ մեռնում էինք, հիմա հավատքը տրվել է, որ ապրենք, արդարը հավատքով է ապրում, հավատացողը կասի ամեն։ Այն հավատքը, որի մասին Հիսուսը խոսում էր, սա էապես տարբերվում է Աստծո հավատքից, մարդկային հավատքից, աշխարհի հավատքից։ Եվ մի հատ ինդիկատոր ասեմ, այն հավատքը, որը քեզ չի տանում հանգեցնում մտքի նորոգության, դեն դիր, դա հավատք չի, դա Աստծո հավատք չի։ Լսում եք ինչ եմ ասում։ Աստծո հավատքը չի կարա քեզ չտանի մտքի նորոգության։ Ես ուզում եմ դա փաստեմ Եփեսացիների 4-րդ գլխից։ Եփեսացիների 4-րդ գլուխ 22-րդ խոսքը, 20-ից կարդանք։ Եփեսացիների 4:20։ Բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք, եթե նրանից լսեցիք և նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունն է Հիսուսում, որ ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեության ցանկությունով ապականված է։ Այլ խոսքերով ուզում ասի, դադարեք կերպարանավորվել այս աշխարհի կերպարանքով, ում ա խոսում, հեթանոսությունից դարձածներին։ Ասում ա, առաջի գնացքի պես եղող հին մարդը հանեք, ձեր նախկին սովորության պես մի ապրեք, ձեր նախկին սովորության պես մի խոսացեք, ձեր նախկին սովորության պես մի լսեք, ձեր նախկին սովորության պես մի վարվեք ու հավատացեք, որ ձեզան, ինչպես որ Քրիստոսից ընդունեցիք, որ ձեզանից դուրս հանեք առաջի, այսինքն հեթանոսական վարվելակերպը, որ խաբեության ցանկությունով ապականված է, 23-րդ խոսքը, և ձեր մտքի հոգով նորոգվեք, ով, ում ա գրում, Քրիստոսի արյունով գնված փրկված ժողովրդին, ովքեր կարող են մտքի նորոգության բացակայության պայմաններում ապրել մեղքի ու մահվան օրենքի տիրույթում։ Եվ ձեր մտքի հոգով նորոգվեք, և նոր մարդուն հագնեք, որ Աստծո պատկերի պես ստեղծված է, ճշմարտության արդարությունով և սրբությունով։ Տեսեք 25-րդ խոսքն ինչ ասում։ Խոսեց մտքի նորոգության մասին, հիմա շարունակում է
25-րդ համարը. Նրա համար դեն գցելով ստությունը, խոսեցեք ճշմարտությունը ամեն մարդ իր ընկերի հետ։ Ինչից հետո խոսեք ճշմարտությունը։ Մտքին օրոքությունից հետո։ Լսեք, ես երկար ժամանակ չէի հասկանում, ինչ կարիք կա մտքին օրոքության, կամ ինչի՞ չի մեր միտքը նորոգված, երբ որ մենք ընդունեցինք Քրիստոսին, որտեղ էստեղ կա մեջտեղի օղակը եւ սա անձնա ու անձնավորությունն է, սա շունչն է։ Միչև հոգու ճանաչողությունը, սա Աստծո մասնաբաժինի չի անելու։ Աստված արեց այն, ինչ որ մենք չենք կարող անենք։ Նա վերստին ծնեց մեզ ջրի ավազանով, խոսքով, հավատքով։ Բայց մինչ մենք մեռած էինք մեր մեղքերի մեջ եւ չունեինք մեր հոգու մասին ճշմարիտ գիտելիք ու պատկերացում, հարությունից հետո եմ խոսում։ Մենք մեր միտքը լավ ապականել էինք։ Այս աշխարհը մեր միտքը ապականել էր եւ մենք ունեցել ենք ապականված մտածելակերպ։ Մենք մտածել ենք, որ երեխուն ծնված ժամանակ BCG չանեմ, պիտի մեռնի երեխան, չի դիմանալու։ Սա ապականությունն է, սա ապականված մտածելակերպն է։ Մենք մտածել ենք, որոշակի սննդակարգ օգտվենք, պիտի պարտադիր մեռնենք ռակից։ Սա էլ է ապականությունը։ Քրիստոսին հարուցանող զորությունը այնքան զորավոր է, որ կարող է այդ սննդակարգի հետևանքները մաքրել քեզանից։ Մենք մտածել ենք, որ մրսենք նորմալ է, որ անգինա, գրիպ, հետագայում նաև թոքաբորբ, սա ապականությունն է։ Հիմա մենք ճանաչեցինք հարության իրողությունը, Աստծուս ծնվեցինք, ապահովագրված ենք, մեր հոգին անձեռնմխելի է, բայց Աստված ուզում է, որ մեր շունչն ու մարմինը համապատասխանի ճիշտ մեր հոգուն։ Աստված մի իդեալ ձևավորեց մեր մեջ, սա մեր հոգին է, նույն ինքը Քրիստոսը, որպեսզի մեր շունչն ու մարմինը անարատ պահվի, ինչպես որ հոգին է։ Ինչի համար, ինքնանպատակ չէ։ Դու կարաս ապրես մեղքի ու մահվանօրենքի տիրույթում։ Դու կարաս շարնակես ապրել եւ դժվել մեղքի հետևանքներից, բայց միակ զրկանքը մենք ենք կրում։ Աստված ուզում է, որ մեր հանձնարարականի ժամանակ, արքայության ավետարան տարածելու եւ արքայությունը հաստատելու ժամանակ մենք որևէ խնդիր չունենանք։ Մենք կարողանանք լիարժեք ծառայենք։ Ես գիտեմ շատ մարդիկ հիվանդության պատճառով այսօր չեն եկել եկեղեցի։ Աստված ուզում է, որ այսօր բոլորը ստեղ լինենք, իրանք կարային չհիվանդանային։ Իրանք կարային հիվանդության պատճառով, հիվանդության արգելքի պատճառով իրանք պիտի լինեին այստեղ։ Ոմանք հիվանդության պատճառով դադարեցրել իրանց միջազգային բնույթ ունեցող ծառայությունը։ Աստված չի ուզում, որ այսպես լինի։ Աստված ուզում է, որ մարմինն ու շունչը համապատասխանի ճիշտ հոգուն, ինչպես որ հոգին է, որոշակի նկատառումներից ելնելով ու նպատակի համար։ Նրա համար դեն գցելով ստությունը խոսեցեք ճշմարտությունը։ Մինչ որ դու կնորոգեիր քո մտքը, դու չէիր կարող խոսել ճշմարտությունը։ Դու տեսնում էիր պատերազմ, խոսում էիր պատերազմ, բայց դա ճշմարտություն չէր։ ճշմարտությունն է նա, որ ազգերը պիտի ձուլեն իրանց սուրերը խոփերի ու իրանց նիզակները մանգաների, սա է ճշմարտությունը։ Դու երբ որ տեսնում էիր դիրքերում լարվում, ասում էիր կարող է կռիվ լինի, երեխեքին հանենք Ղարաբաղից։ Բայց սա ճշմարտությունը չէ, սա ապականված մտածելակերպն է։ Ճշմարտությունը, երբ որ դու հոգուց ծնվեցիր, հետևյալն է, որ այլևս ազգ-ազգի վրա պիտի չպատերազմի։ Բայց սա մի օրվա հարց չի, սա պետք է նստվածք տա քո շնչի մեջ, քո անձի մեջ, քո մտածելակերպի մեջ, դու պետք է մտածելակերպ ձևավորես։ Գիտես, մի օր խոսալով այս աշխարհից, մի օր կերպարանավորվես աշխարհով, մի օր մտքի հոգով նորոգվես, սա չի աշխատելու։ Սա չի աշխատելու։ Ես ասում եմ ծաղիկ ցանի, մի օր ջրով ջրի, մի օր բենզինով ջրի։ Լավ 15 օր ջրով ջրի, մի օր բենզինով ջրի։ Սա նույն բանն է, սա նույն սկզբունքն է։ Տեսեք, նորոգությունից հետո, մտքի նորոգությունից հետո ասում եմ բար 25-րդ խոսքը։ Դեն գցելով ամեն ստությունը, ինչին է ասում ստություն։ Ժողովուրդ ուշադիր, ինչին է ասում ստություն։ Նախքին հեթանոսական վարվելակերպին։ Ասում է, ձեզանից հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը։ Այ դրա համար ասում է, դեն դնելով ստությունը, սա ստությունն է։ Օրինակ, որ Ղարաբաղում վիճակը լարված է, սա ստությունն է։ Օրինակ, որ ինչ-որ մեկը կարա Ղարաբաղի հողերը տա, սա ստությունն է, սա ճշմարտությունը չի։ Ճշմարտությունը, որ ազգերը պիտի պատերազմի չվարժվեն, որ առյուծը գառան հետ խոտ պիտի ուտի։ Սա է ճշմարտությունը։
Սա է կյանքը։ Լսեք, ինչ որ կյանք չի, դա ճշմարտություն չի, դա սատություն է։ Ինչ որ մահվան հետ է առնչում, ինչ որ մահվան ծառայություն է ինտեգրում, սա կյանք չի։ Պետք չի դզել։ Դե մրսել եմ, լավ, հիմա մրսել ես, գրիպ է, էլի այ քեզ բան։ Պետք չի դզել։ Դա չի դզվում։ Կամ մեղքի ու մահվան օրենք, կամ կյանքի հոգու օրենք, կամ օրհնություն, կամ անեծք, կամ լույս, կամ խավար, մի քիչ օրհնություն, մի քիչ անեծք չի լինում, կամ օրհնություն ալնում, կամ անեծք ալնում, մի քիչ հարստություն, մի քիչ աղքատություն չի լինում, կամ հարստություն ա, կամ աղքատություն, մի քիչ լույս, մի քիչ էլ խավար, տենց չի լինում, կամ լույս ա, կամ խավար, ես խոսում եմ այստեղ, մտածելակերպի մեջ, որը սակայն տարածվում ա մարմնավոր իրականության վրա։ Հիմա ես ասում եմ, այն հավատքը, որ դու ունես, եթե դա քեզ չի հանգեցրել մտքի նորոգությանը, ինչի եմ ես այսքան խոսում մտքի նորոգության մասին, որովհետև հավատացյալները սովորություն չունեն իրենց հոգ տանեն, տիրություն անեն իրենց մտածելակերպին, համարում են դա երկրորդական բան։ Դե ես այսօր գնամ եկեղեցի, լսեմ տեն ամինչ են քարոզում, միա ցենց խոսք բռնեմ, հավատամ, դու չես կարա հավատաս առանց մտքի նորոգության։ Դու այդ պահին էմոցիոնալ ապրումներ կունենաս, այդ ինչին դու ասում ես հավատք, դա էմոցիա է։ Դրա հիմքում ընկած չի կոնկրետ խոսքը, դրա հիմքում ընկած է խոսքին էմոցիոնալ դրական արձագանքը, ընդամենը։ Երբ որ հանկարծ ինչ-որ փոթորիկներ են բարձրանում, հանկարծ տենում ես այդ հավատք կոչվածը էլ գոյություն չունի։ Ես դրա մասին եմ խոսում։ Հավատքը տանում է մտքի նորոգության։ Առանց մտքի նորոգության հավատքը հավատք չի։ Դու չես կարա ունենաս ճիշտ հավատք, բայց սխալ մտածելակերպ։ Բարդ բան եմ ասում։ Դու չես կարա ունենաս ճիշտ հավատք ու սխալ մտածելակերպ, նույնը սա հակառակ իմաստով, դու հնարավոր չի ունենաս ճիշտ մտածելակերպ, բայց սխալ հավատք։ Դու եթե հավատում ես բժշկությանը, բայց նաև հավատում ես, որ երբեմն ընտերը թույլ է տալիս հիվանդություն, համարի թե դու ոչինչի չես հավատում, որտեվ ոնց կարա օրինակ 3-ը հավասարվի 7-ի։ Այո, հավատքը աճում է, նույնպես էլ մտքի նորոգությունը պրոցեսի հարց է։ Հիմա այս աշխարհում բաներ կան, որ օրինակ 3-ը չի կարա հավասարվի 7-ի, 3-ը 3-ա, 7-ը 7-ա։ Հավատքը հավատքը, անհավատությունը անհավատությունը։ Հնարավոր չի ունենալ սխալ մտածելակերպ, ապականացու մտածելակերպ, այս աշխարհի, սենց ասեմ, մահվան թակավորությունից ժառանգած մտածելակերպ և ճիշտ հավատք։ Ճիշտ հավատք քեզ կհանգեցնի, քեզ կստիպի, քեզ կհասցնի այն օրվան, որ դու սկսես միտքդ նորոգել։ Աստված չի պատժում հիվանդությունը, Աստված միայն կյանք է տալիս։ Եթե ասում ենք Աստված, նկատի ունենք առողջություն, բայց ոչ հիվանդություն։ Եթե ասում ենք լույս ու կյանք, նկատի ունենք առողջություն, բայց ոչ երբեք հիվանդություն։ Եթե ասում ենք Աստված, նկատի ունենք ուրախություն, բայց ոչ երբեք տառապանք ու դեպրեսիա։ Ձեր մտքի հոգով նորոգվեք, հետո 25-րդ համարն ասում է, նրա համար դեն գցելով ստությունը, խոսեցեք ճշմարտությունը։ Հարց եմ տալիս, այդ ստությունը, որի մասին խոսում առաքյալը, արդյոք արժանահավատ փաստեր են, թե չէ։ Ժողովուրդ, այդ ստությունը, որի մասին խոսում է Պողոս առաքյալը, արդյոք արժանահավատ փաստեր են, թե չէ։ Օրինակ Ղարաբաղում իրավիճակը լարված է, թե չէ։ Օրինակ, որ մրսում են, գրիպ են կպնում, թե չէ։ Չէ, դրանք չպտի լինեն։ Ոչ, ոչ, դրանք չպտի լինեն։ Աստված դրանք չի կարա օգտագործի մեր հավատքը ձևավորելու համար։ Աստված չի ստեղծել դա, դա մահն է, դա մահվան ծառայությունը։ Աստված չի, դա նույն բանն է, ոնց որ մեկ երեխուն բրդիկ ցի ավտոյի տակ, որ խելք հավաքի։ Ոչինչով չի տարբերվում քո ասածը դրանից, ոչինչով, բացարձակ։ Ձմեռը մի վեդրո սառը ջուր լցնի գլխին, հիվանդանա, որ հետո ձենը կտրած կուրտկան հագնի, երբ որ մաման ասում է, որ ցույց տա, որ տես, երբ որ մրսես, կհիվանդանաս։ Իհարկե,
նորմալ չի որ փորձությունը լինի։ Ժողովուրդ, ես դրա մասին եմ խոսում։ Եկեք լավա որ քննարկում ենք, լավա որ զրուցում ենք։ Փորձեմ մտքերս ձևավորել։ Մեր կյանքը այն է, ինչ որ մեր հավատքն է։ Մենք ունենք այնպիսի կյանք, ինչպիսի հավատք։ Եթե մենք մտածում ենք, որ փորձությունները պիտի լինեն, որ մեր հավատքը ձևավորվի, միջև խոր ծերություն դեռ քո հավատքը կձևավորվի։ Քանի տարի է ձևավորվում հավատքդ։ Էլ ինչ քան է պետք, որ հավատքը ձևավորվի։ Որն է այդ վերջը։ Այսինքն դու քո կյանքի հիմնական տարիները արդեն սպառել ես, բայց հավատքի Աստծո պատկերացրած մեծ գործերի ընթացք չես ունեցել, դա ստություն է, դա խափեություն է։ Մեկ վարկյանի հարցը ձևավորել ճիշտ մտածելակերպ ու հավատալ ճշմարտությանը, հավատալ կյանքի օրենքին, ոչ թե մեղքի ու մավանունքին։ Ժողովուրդ, նայեք, ես ինչպիսի հավատք ունեմ, դրա մասին ձեզ ավելի լավ պատմում իմ կյանքը, քան իմ քարոզը։ Արդարը հավատքով է ապրում։ Ովքեր ընդունեցին շնորհքի լիությունն ու արդարության պարգևը, կյանքով պիտի թագավորեն։ Աստված ասում է, որ մենք կյանքով թագավորենք։ Աստված ասում է, որ արդարը հավատքով ապրի, ոչ թե հավատքով փորձությունների մեջից տուն չգա։ Եթե մենք հավատում ենք մեր համար փորձությունների, հիվանդությունների, դժվարությունների, մեր կյանքը այդպես էլ գնալու է։ Դա Աստծուց չի։ Նայեք, սա նշանակում է, մենք չենք ճանաչել հարության իրողությունը։ Եթե, օրինակ, իրավաբանորեն ինչը փոխվեց, երբ որ Հիսուսը խաչվեց ու հարություն առավ։ Ավելիով վերականգնվեց մինչ մեղած անկումը եղող իրականությունը մարդու համար։ Այստեղ մինչ մեղած անկումն է, այստեղ, սա չմեղանչած մարդու նկարագիրն է, այստեղ թակավորում է կյանքը, արդարությունը, խաղաղությունը, ուրախությունը, Եվան չգիտեր ինչ է ցավով զավակ ծնելը, Ադամը չգիտեր ինչ է փուշու տատասկը, որովհետև մեղքով մահը չէր մտել աշխարհ, Եվան չգիտեր ինչ է տառապելը, ստրեսը, կանացի հիվանդությունները, դրա մասին պատկերացում, որ իրան տես բան ասեիր, Դա չկար, ոչ թե կար չէր հավատում, լսեք, ոչ թե կար ու մերժում էր Եվան, այլ ինքը չգիտեր դրա մասին, դրա գիտությունը չկար, ու Արարիչն ասեց, ով ասեց քեզ, որ դու մերկ ես, երբ որ ինչ-որ բան տեղի ունեցավ, ու հասկացան, որ մերկ են, իրանք ընդեղել էին, մերկ ստեղել, սա մեղած անկման իրողությունն է, այնտեղը պայմանական, մինչ մեղած անկումը, ստեղ մեղած անկումն է։ Երբ որ ինչ-որ բան տեղի ունեցավ ու հասկացան, որ մերկ են, Արարիչ չասեց այդ ինչա վիճակդ, ասեց, ով ասեց, որ դու մերկ ես, ես քեզ տենց բան չասեցի, այդ դու էր, որ թաքնվեցիր։ Ես հավատում եմ Ադամն ու Եվան Եդեմում էլ կարային ապաշխարային, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, կարար ամեն ինչը փոխվեր, այդ դու ես, որ փախար, այդ դու ես, որ թաքնվեց, այդ դու ես ասում, որ փորձություն պիտի լինի, այդ դու ես ասում, որ դե եթե մրսել եմ, ուրեմն թոքաբորվում նոր բարիլնեի չմրսեի, այդ դու ես ասում տենց, բայց ես քեզ տենց բան չեմ ասել, ինչ-որ մեկը քեզ ասեց, դու հավատացիր, ես տենց չեմ ասում, ինչի հավատացիր, ինչի ընդունեցիր, քո իրա երեսից ծածկվելը խոսում էր քո հավատքի մասին։ Հիմա ինչպես որ մինչ մեղած անկում մարդը պատկերացում չուներ տառապանքի մասին, ստրեսի մասին, հիվանդության մասին, անեցքի մասին, դժբախտ պատահարների մասին, մեղած անկման մեջ մարդը սկսեց ճաշակել բաներ, որ այն ժամանակ ինքը չէր առնչվում դրան, սկսեց ճաշակել բաներ, անցնել բաների միջով, որ այն ժամանակ չկար, բացասական բաների միջով եմ ասում։ Հիմա հարց եմ տալիս, Ադամն է մեծ ու զորավոր, թե Հիսուս Քրիստոսը։ Սա Ադամն է, սա մեղած անկման իրողությունն է, մեղած անկման պատճառով մարդը զրկվեց այդ փառքից, այն փառքից, որ ինքը գիտակցության մեջ չկար ինչա կանացի հիվանդությունը, գիտակցության մեջ չկար ինչա երեխեքը սոված մնալը, մրսել հիվանդանալը, չկար տենց բան։ Քույրեր, էլի թող քույրեր, ես իմ դասական հարցն է, ինչ է նշանակում բան, օրինակ, դատչիկ կալենվալը, ռասպրետվալը ինչ է,
Շատ ունի, ի՞նչա։ Ահա, նայեք, ոնց է նայում Կարինե քույրը։ Այդ ինքը չգիտի, այդի կոշտ մարմինն է, այդի խմելու բանը, լցնելու բանը, հագնելու բանը, դա հավատալու բանը, անելու բանը, դառնա թթույակ, այդի չգիտի ի՞նչ է։ Երբ որ ասեմ, կիմանա։ Այդի մեքենայի մոտորի դետալա։ Ռասպրեդվալը։ Շատունները։ Ես հիմա ասեցի, իմացա, էլի չի պատկերացնում ոնց, մասնակի իմացա, որ մի քիչ էլ մանրամասնեմ, իրա ինքը ունի երևակայություն, վաբրաժենի, կսկսի մտքում նկարել, են ինչ որ ես իրան բացատրում, կհասկանա ինչա, բայց մինչ ասել ես ինքը չգիտեր այդ ինչ բանա, հիմա էստեղ դու չգիտեիր ինչա տառապանքը, Ադամը չէր առնչվում դրա հետ, բայց մարդիկ ավելի հավատում են Ադամի արածին, Հավատում եմ, որ իրանց կարա հիվանդություն պատահի։ Ախր Հիսուսը բա ի՞նչ արեց, որ դու կարաս հիվանդանաս։ Հիսուսը վերացրեց մեղքը, դատապարտեց մեղքը։ Մահ ուրա քո խայթոցը, գերեզման ուրա քո հաղթությունը, գրված է, որ կատարվի այս խոսքը, որտեղ նա մեզ ամեն բանում հաղթող է անում։ Եվ այս ամեն բանում հաղթող լինելու արդյունքում մենք կարանք ասենք, «Մահ, ուրա քո խայթոցը, գերեզման, ուրա քո հաղթությունը»։ Որտև նույն իրավիճակում, երբ որ ինչ-որ մեկը մրսում ու թոքաբոր բա կպնում, ես եթե մրսեմ էլ թոքաբոր չեմ կպնելու։ Եթե նույն իրավիճակում ինչ-որ մեկը տուժում է ֆինանսապես, ես անգամ եթե նույն այդ կրճատումների տակ եմ լինել, չեմ տուժվելու, որտև Քրիստոսում վերականգնվելա, նա ինչ մեղացանկումներ, սա մեղացանկման իրողությունն է, այստեղ Քրիստոսում եղած իրողությունն է, Քրիստոսում վերականգնվելա, ինչ մեղացանկման իրողությունը, եւ Աստված ուզում է միտքը նորոգես, ինչի ասում միտքը նորոգեք, որ գիտակցությունիցդ հանես այդ զիբիլները, այդ հիվանդությունները, անեցքը, տառապանքը, այսինքն մահը, Աստված ուզում է, որ մահը, երբ որ իրավաբանորեն թղթաբանությունով հարցերը լուծվելա, նաեւ դեֆակտո քո շնչի ու քո մարմնի ոլորտում էլի լուծվի այդ հարցը, բայց սա գիտակցության հարցն է։ Եթե դու մտածում ես, դու պիտի հլը նեղություններով անցնես, որ հավատքը զորանա, դու կանցնես նեղություններով, բայց հավատքը չի զորանա, որտեղ դա էլի հերթական սուտն ու խափեությունն է, որտեղ դա արդեն սխալ հավատք է, դա սխալ պատկերացում է։ Հավատքը միայն ասում է, եթե մենք այսօր առնչում ենք ինչ-որ պատերազմական վտանգների հետ, հավատքը միայն դու եթե հավատքին հարց տաս, ինքը քեզ ուրիշ բան չի ասի։ Դու եթե դիմես կյանքի հոգու օրենքին, ինքը չի ասի երկիրդ լքի, որտեվ լավ չի լինի, ինքը ասելու է, ազգերը պիտի ձուլեն իրանց սուրերը խոփերի։ Ստեղ խնդիրը քոննա, մտածելակերպդ փոխի, դադարի ապրել մեղած անկման մտածելակերպով եւ սկսի ապրել հարության իրողության մեջ, այս սա է զատիկը, այս է ճշմարիտ զատիկը, որ դու միտքդ նորոգես ու ապրես աստվածավայել կյանքով, այսինքն հռոմեացիների թուղթն ասում է թագավորեն կյանքով, այնտեղ որտեղ ուրիշները չեն թագավորում, թագավորեն կյանքով, այնտեղ ուրիշները չեն, որտեղ ուրիշները չեն կարողանալ ապրել կյանքով, որտեղ ուրիշները գուցե մեռնում են, սա է կյանքի հոգու օրենքը, Քրիստոսում եղող կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի ու մահվան օրենքից, սա Քրիստոսում եղող կյանքի հոգու օրենքն է, սա մեղքի ու մահվան օրենքն է, մեղքի ու մահվան օրենքը միայն կարող է տամ արդուն հիվանդություն, ցանկացած բացասական բան սա մեղքի ու մահվան օրենքն է։ Հիսուսը լուծեց այդ հարցը թե չէ, այո, լուծվելա կնիքով, թղթաբանությունով, իրավաբանորեն լուծվելա այս հարցը։ Արդյոք բոլորը ապրում են կյանքի հոգու օրենքով, ոչ, բայց Աստված ուզում է արդյոք, որ բոլորը ապրեն կյանքի հոգու օրենքով, այո, կյանքի հոգու օրենքը չի ժխտում իրականությունը, մեղքի ու մահվան օրենքի, բայց նա ճնշում է դրան, նա հակազդում է դրան, ինչ որ մեկն ասում է, անկեղծ եղեք, ազնիվ եղեք, որ հիվանդեքի եք, ասում հիվանդ չեք, հավատքը չի ժխտում փաստը, այո, հավատքը չի ժխտում փաստը, իմ հավատքը չի ժխտում հիվանդության փաստը, բայց քանի որ ես ունեմ ուրիշ գիտակցություն, ես չեմ ճանաչում հիվանդությունը, ես չեմ հասկանում դա, էդի իրանք են հասկանում, իմ մեջ եղող, աշխատող կյանքի հոգու օրենքը ոչ թե ժխտում է, որ չկա մեղքի ու մահվան օրենք, այլ հակազդում է դրան նույն սկզբունքով, ոնց որ աերոդինամիկայի օրենքը հակազդում է երկրի ձգողականության օրենքին, սա շնորհք է, այս սա շնորհքն է,
Եվ շնորհքը ոչ այլ ինչ է, քան հակազդումը մեղքի ու մահվան օրենքին։ Շնորհքը արտոնությունն է, որ քեզ տալիս է հակառակ երկրավոր, շնչավոր, մարմնավոր մեղսալի ադամական երևույթներին, իրավիճակներին հակառակ դրան դու սավառնես ու չտուժվես դրանից։ Սա է շնորհքը։ Սա է շնորհքը։ Շնորհքը երկրի ձգողականության հանդեպ աերոդինամիկայի օրենքն է։ Շնորհքը մեղքի ու մահվան օրենքի հանդեպ կյանքի հոգու օրենքն է։ Տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը։ Հռոմեացիների 6-րդ գլուխ 23-րդ խոսքը, որովհետև մեղքի վարձքը մահ է, սա մեղքի ու մահվան օրենքն է։ Մահը տարբեր իր դրսևորումներով։ Մեկի մոտ այդ մահը շաքարային դիաբետն է, մեկի մոտ այդ մահը կանացի խնդիրներն է, մեկի մոտ այդ մահը պարտքերն են, պարտքի գերությունը, մեկի մոտ այդ մահը հենց ֆիզիկական, բիոլոգիական մահն է, մեկի մոտ այդ մահը ստրեսն ու դեպրեսիաներն են, մյուսի մոտ անեծքն է ու անեծքի կապանքներն է։ Մեղքի վարձքը մահն է, այո, սա մեղքի վարձքն է, սա մեղքի ու մահվան օրենքն է։ Եթե մեղք, ուրեմն հետևանքը սա է, բարի եղի վայելի հետևանքը, ճակերտներում վայելի։ Բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, հավիտենական կյանքը չի նշանակում երկնային Երուսաղեմ կյանք, հավիտենական կյանքը նշանակում է հավիտենական, այս աշխարհը հավիտենության մեջ է, այս կյանքը հավիտենության մեջ է, դու հավիտենության մեջ ես, քո օրերը հավիտենության մեջ են, դրանք հավիտենության մի մասնիկն են, և այս հավիտենության մեջ էլ Աստված քեզ տվել է կյանք, և դու որ Աստծո որդի ես, Աստծուց ես ծնված, հոգուց ես ծնված, դու պետք է ունենաս հավիտենության գիտակցությունը հիմա, այս օրերում, այս աշխարհում և այս կյանքում, և մի սպասի, որ ինչ-որ մի օր դու կլնես երկնային Երուսաղեմ Քրիստոսի հետ, և այն ժամանակ կվայելես կյանքը։ Աստված ուզում է, որ դու հենց հիմա, հենց այսօրվանից վայելես կյանքը։ Աստված ուզում է, որ դու այսօրվանից վայելես առողջությունը, այսօրվանից վայելես խաղաղությունը, այսօրվանից վայելես ամեն մարդկային հասկացողությունից վեր խաղաղությունը, որտեղ դու արդեն չունես մարդկային հասկացողություն։ Ես խոսում եմ մարգարեական։ Աստված ուզում է, որ դու չունենաս մարդկային հասկացողություն, Աստված ուզում է, որ դու չունենաս շնչավոր մտածելակերպ, նորմալ չի, որ դու հիվանդանաս, նորմալ չի, որ քեզ ինչ-որ բաներ պատահեն, չարիքներ պատահեն, սա աննորմալ երևույթ է, և եթե ինչ-որ մեկը հիվանդանում է, ես իրերը կոչում եմ իրանց աններով, այստեղ աշխատում է մեղքի ու մահվան օրենքը, ինքը խայթվեց մեղքի ու մահվան օրենքից, Աստված ուզում է, որ մշտապես քո կյանքում աշխատի և արձակվի Քրիստոսին մեռելներից հարուցանող զորությունը, այսինքն Աստծո շնորհքը, այսինքն կյանքի հոգու օրենքը, սա նույն շնորհքն է, նույն Աստծո, նայեք, կյանքի հոգու օրենքը դա շնորհքն է, շնորհքը կյանքի հոգու օրենքն է, շնորհքը վարձատրեց երեկոյան աշխատող ծառային առավոտվա աշխատասների չափ, սա շնորհքն է, դա շնորհքի առակա, շնորհքը ընդունեց անառակ որդուն տան մեջ, սա կյանքի հոգու օրենքն է, սա մարդկային արժանի, լսեք, ինչ որ մարդկային արժանիքներին հակասում է, սա շնորհքն է, ինչ որ մարդկային երկրավոր հնարավորություններին է հակասում, սա կյանքի հոգու օրենքն է, ինչ որ բարի ու դրական է, սա կյանքի հոգու օրենքն ու շնորհքն է, ինչ որ բարի չի ու բացը սական է, մի խափվեք, սա Աստծո պատիժը, սա Աստծո ձեռքը չի, սա Աստծո հետ որևէ կապ չունի, սա կյանքի մեղքի ու մահվան օրենքն է։ Այդ նույն շնորհքն էր, որ թագավորը ծառային շատ պարտքերը շնորհեց, դա է Աստծո շնորհքը, դա կյանքի հոգու օրենքն է, կյանքի հոգու օրենքն էր, որ այրիկ տառապող 12 տարի արյունահոսող կինը կպավ Հիսուսի հանդերձ ծայրին ու բժշկվեց, դա կյանքի հոգու օրենքն էր, որ Հիսուսը խոսաց և հարյուրապետի ծառան բժշկվեց, սա շնորհքն է, սա կյանքի հոգու օրենքն է, Աստված ուզում է մենք թարմացնենք մեր մտածելակերպը, որևէ մեկը քո փոխարեն դա չի անելու, քո հովիվը քո փոխարեն դա չի անելու, դու կարաս 30 տարի նստես ես աթորեն և ունենաս ապականված մտածելակերպ, դե պիտի փորձություններով անցնենք, ոչ, չպիտի փորձություններով անցնենք, Աստված չի ուզում, փորձություններով անցավ մեկը, որ մենք չանցնենք փորձություններով, պարտադիր չի փորձություններով անցնենք, Տերը չի խրատում, գրված է, Տերը չար բանով չի փորձում, Տերը իր եկեղեցին մաքրում է ջրի ավազանով բութ, այսինքն խոսքով, պարտադիր չի երեխուն ծեծես, որ դա սիրակվի, Աստված մեզ խրատում է խոսքով, Աստված մեզ դաստիրակում է խոսքով, և մեր մտածելակերպն էլ նորոգվում է խոսքի միջոցով, իրական զատիկը, այն է, որ Աստված Հիսուսի մեջ, Հիսուսի միջոցով արեց
հավիտենական, տիեզերական նշանակություն ունեցող գործարք, ծառայություն, գործ, որը կնքվեց Հիսուսի մահով եւ հարությունով, որ այսօր ես ու դու ունենանք հաղթական կյանք այս երկրում, սա է ազատիկը, այս սա է ազատիկը, որ մենք ընդունենք շնորհքի լիությունն ու արդարության պարգևը եւ կյանքով թակավորենք։ Տես տարեք, այն հավատքը, որը ձեզ չի տանում մտքի նորոգության, եկեք խաղճանենք, բայց հավատքը, իրական հավատքը, խոսքի հանդեպ, գիտեք ինչա, ես շատ պարզ օրինակ բերեմ, ես չեմ ուզում սենց վերացական թողեմ, եթե մեկը կարդավում է, որ նրա վերքերով ես բժշկված եմ, սա անելու բան չի, դու չես կարա ասի անես, սա խոստում է, նա մեր ցավերը վերառավ եւ նրա վերքերով մենք բժշկված ենք, սա խոստում է, սա օրհնություն է, սա մեծ ու պատվական խոստումներից մեկն է։ Սրան դու կարաս հավատաս կամ չհավատաս, երբ որ որևէ մեկը սա վերցնում ու ասում է, այո, ամեն գրված է, բայց մտքի մի փոչով էլ ասում է, բայց այն ինչը, որ էլի կարդում էր այս գիրքը, այս ինչ հիվանդությունից մեռավ, այստեղ արդեն բան կա, զամկանի կա, այստեղ կարճ միացում կա, սա հավատք չի, չես կարա հավատաս այդ խոսքին, եթե խոսքը, լսեք, չափեցիր քո կամ ինչ-որ մեկի փորձառությունով։ Խոսքը պահանջում է հավատք, խոսքն ուզում է հավատքով խառնի, ոչ թե մարդկային փորձառությունով, եւ խոսքը աշխատում է բոլոր նրանց կյանքում ու հավատքա ձևավորում, հավատքն էլ պտուղ ա տալիս ու երևալի անում բոլոր նրանց կյանքում, ովքեր ոչ թե դա խառնում են ինչ-որ մարդկային փորձառություններով, այլ հավատքով։ Խոսքի ճիշտ խառնուրդը հավատքն է, հավատքի ճիշտ խառնուրդը խոսքն է, այստեղից առաջանում է կյանք։ Երբ որ խոսքն ու հավատքը միավորվում են, զուգավորվում են, ծնվում է կյանք։ Երբ որ խոսքն ու անհավատությունն են զուգավորում, ծնվում է նույն մահը, այդ հավատքը յա եղած, յա չէ։ Հիմա եթե դու կարդում ես, որ նրա վերքերով դու բժշկված ես, ի՞նչ է նշանակում մտքի նորոգություն։ Մտածելակերպդ փոխի ու մերժի բոլոր այն մարդկային փորձառությունները, ասա անկախ ամենից, եթե սա խոսքն է ասում, ուրեմն դա այդպես է, այո եւ ամեն։ Այսա մտածելակերպի նորոգությունն է։ Ես դեն եմ դնում ամեն ստությունը, խի դուք գիտեք ո՞րն էր այդ ստությունը։ Այդ ստությունը այդ փորձառությունն էր, որ ասում է դեն դրեք ստությունը ու ամեն մարդ իր ընկերին խոսի ճշմարտությունը։ Հիմա դուք ինձ երբեք չեք տեսնի ինչ-որ մեկի զրուցակից լինեմ, որը խոսում է 2-3 րոպեից ավել հասցնի խոսա ինչ-որ առհավիրք, ամենայն դեպս իմ խաղություն ինձանց վերցնող խոսք։ Դեն դնելով ստությունը, այդ որ այնի այն ինչը այդ հիվանդությունից մեռավ, բա ո՞նց է ասում նրա վերքերով դուք բժշկված եք, դեն դրեք ստությունը եւ ամեն մարդ իր ընկերի խոսի ճշմարտությունը, երկրորդին, երրորդին, յոթին, ութին, տասին, հազարին խոսա ճշմարտությունը, ոչ թե նրա փորձառությունը, նրա փորձառությունը ստությունն է, ճշմարտությունը Հիսուսն է, Հիսուսն ասեց ես եմ կյանքը, ինքը չէր կյանքը, այնով որ այդ հիվանդությունից տուժվեց, ինքը չէր կյանքը, Հիսուսն է կյանքը, Հիսուսն ասեց ես եմ ճշմարտությունը, ով որ այդ հիվանդությունից ձախողվեց, այդ դժվարությունից ձախողվեց, տուժվեց, նա չի ճշմարտությունը, ճշմարտությունը Հիսուսն է, սա իրական զատիկն է, որ մենք ճանաչենք հարության իրողությունը։ Ժողովուրդ, եթե մեր գիտակցությունը չփոխվի, արդյոք որ խնդրեմ հռոմեացիների 5:17 հռոսերնով կարդացեք, էլի посредством одного, то тем более приемлющее обилие благодати и дар праведности будут царствовать в жизни посредством единого Иисуса Христа. Будут царствовать в жизни. Айо, амен. Эс кянкум такаворен. Ете меки миджоцов, ете меки дзерков. 17-րդ խոսքը ես հիմա հայերենն եմ կարդում, որ ամփոփեմ խոսքս, որովհետև եթե մեկի մեղքով մահը թակավորեց այն մեկի ձեռքով, էլ որքան ավելի նրանք, որ ընդունում են շնորհքի լիությունն ու արդարության պարգևը, կյանքով կթակավորեն։ Սիրելի Աստված, մանա գալիս մարդիկ, որ թակավորեն Աստված, ովքեր են բոլոր արթնության անոթները, եղել են ճանաչողության մարդիկ, նոր ճանաչողության մարդիկ, եւ նոր ճանաչողությունը հանգեցրել է արթնության։ Ճանաչողությունը մասնավորապես դրական ա եղել,
դե ավելին ոչ թե հետ են գնացել, այլ առաջ են գնացել, մի նոր ճանաչողություն են ունեցել։ Հիմա Աստված մեր օրերում մանա գալիս մարդիկ, ովքեր փոխում են իրանց գիտակցությունը եւ թակավորում են կյանքով։ Մեկ այն մեկ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աստված չի ուզում մենք 15 տարի էլ գանք այս նույն բաները լսենք։ Աստված ուզում է, որ մենք արդեն պատմություն կերտենք, որ մեզանից հետո եկողները պատմեն այս սերունդի մասին, որ Ժամանակ կար 30 տարի արդեն լճացել էր, բայց ինչ որ ժամանակ եկավ, փոխվեց գիտակցությունը, ճանաչեցին հարության իրողությունը եւ մենք հիմա ապրում ենք իրանց ծառայության արդյունքում։ Եվ այսպիսի հրաշքներ, զորություններ, գործեր ու դրսևորումներ եղավ։ Փոխի գիտակցություն, դա որև մեկ քո փոխարեն չի անելու։ Հարության իրողությունը կա այնքանով, որքանով դու ունես այդ գիտակցությունը։ Շատերի համար Հիսուս դե հարությունը առել ու հիմա հոր աշխողում նստած է, հա։ Պետի դպրոցներում էլ գիտեն երեխեքը որպես ինֆորմացիա։ Պետի առաքելական եկեղեցում էլ են ասում, բայց այսօր ձույ են ներկում։ Չամիչով են անում, հա, այդ փլավները։ Չամիչով փլավ, հա, մեկ էլ ձուկ։ Դրա մեջ են տեսնում զատիկը։ Գիտեք, սա իրանց հավատքն է։ Դա իրանց հավատքն է, ու իրանք ունեն իրանց հավատքի համապատասխան կյանք։ Չկա հոգու որևէ նշույլ։ Հա, բայց ոչ Աստծո ձև, դրա համար Հիսուսն ասաց, Աստծո հավատն ունեցեք, ոչ թե ձեր ձևով հավատացեք։ Ես իմ ձևով դե իմ ասում, դու քո ձևով պետք չի պաշտես քո Աստծուն։ Հիսուսն ասաց, ժամանակ կգա եւ եկել է, որ Աստծուն երկրպագունները կպաշտենք երկրպագին հոգով եւ ճշմարտությունով։ Այս ճշմարտությունը Հիսուսն է։ Հիսուս անձի հիմքի վրա կարող ենք առնչվել միմիայն կենթանի Աստծուն եւ վերջ։ Եվ վերջ։ Սիրելներ, եկեք փոխենք մեր գիտակցությունը։ Եկեք փոխենք մեր գիտակցությունը։ Մի հաշտվի, լսեք, տես տարեք, ձեր կյանքում եթե ինչ-որ բան պատահում է, որը բարի չի, որի առումով դու ով ես անում, տրտնջում ես, ուրեմն էդի բարի չի։ Այսինքն, եթե բարի չի, ուրեմն Աստծո կամքն էլ չի։ Ախր էսի հլը մանկապարտեզի հասակա է։ Եթե բարի չի, հաճելի չի, ու դու դրա համար դժգոհում ես ու տիրոջն ես կանչում, տիրոջը մի կանչի, փոխի մտածելակերպդ, որ դու գտնվում ես հարության մեջ, հարության, իրողության մեջ, որ դու կյանքով պիտի թակավորես, դադարի մտածել դրա մասին։ Սրա համար պրակտիկ բաներ ես իհարկե կասեմ, դադարի լսել, դադարի խոսալ ու դադարի մտածել դրանց մասին։ Այդ ձևն էլ ասեմ մտածելակերպի փոփոխության։ Հակառակը, սկսի լսել, խոսալ եւ մտածել ճշմարտությունը։ Դադարի Telegram-յան ալիքները փորփրել, տենաս Պուտինը այս անգամ ինչով զարկեց բանին Ուկրաինային։ Բացի փորփրի, որ ազգերը պիտի պատերազմի չվարժվեն, ու աղոթի դրա համար, հոգով աղոթի դրա համար, քո օրը անցկացրա այդ շրջանակներում։ Մի ասա, այո, ամեն ու գնա գործերովդ ու բացի նորից լուրերը։ Մի լսեք այդպես բաներ։ Ժողովուրդ, ազդում ա դա, դա ջլատում ա ձեր հավատքը։ Մի տրվեք դրա։ Այն որ թաղում են կոֆեի բաժակի ինքեր կնանիկ նստում են բիսետկում խոսում, մի տրվեք այդ զրուցներին, այնտեղ չեն կարող առողջ բան քննարկեն։ Խոսալու են սրա մարդուց, նրա երեխուց, այն նրա աղջկանից ու վերջ։ Մեկ էլ մաքսիմում էս վիճակից։ Մի լսեք բաներ, Հիսուսն ասաց, նայեք թե ինչ եք լսում։ Մի լսեք բաներ, որը ձեր կյանքում չի հյուսում ճշմարտության գիտությունը, որը ձեր կյանքում չի ջրում Աստծո խոսքը։ Մի լսեք այնպես բաներ։ Գիտեք ինչքան հավատացյալ մարդիկ կան, ես իրանց հետ չեմ խոսում։ Ոչ թե բարև չեմ տալ, բան չէ, չեմ նստում, իրանց չեմ լսում։ Հետո ինչ եկեղեցին, հետո ինչ ասում է, ես ասենք կյանքի խոսքից եմ, կամ ես ռեմայից եմ, կամ ես արթնության գրակից եմ, հետո ինչ։ Բա դու ինչ ես խոսում, դու ինչին ես հավատում։ Եթե ինչ-որ մեկը ունի ավելի առողջ հավատք, հասուն հավատք, քան ես ժամերով եմ իրան ուզում լսեմ։ Բայց եթե տեսնում եմ բանա խոսում, որ ջլատում է հավատս, ասում ախորում են, արի դուսուս, ես կխոսա։ Ինչ կլինի այսօր, դու մի խոսա, երկիրը փուլ չի գա։ Ամեն։ Այ հենց դրա մասին եմ խոսում, այո, օրինակը լավ հիշացրեց, ու եթերով հետևողների համար էլ հիշացնեմ ու աղոթենք։
միևնույն իրավիճակում մի քանի վարկյանի տարբերությամբ դրսևորվեց եւ հավատքը եւ անհավատությունը Պետրոսի մասին է խոսքս մասնավորապես երբ որ սա իր ամեջ շատ մեծ խորհուրդ ու ճշմարտություն երբ որ նա կամ տեղում տենց մնում լճանում կամ անկում է ապրում դեգրադացիայի ագրում դու քանի լսում ես ինչ որ իրավիճակը որովհետեւ դու չես կարա ասես դե լավ լսեմ բայց դա ին վրա չի ազ ես ուշադրություն չեմ դեր դու չես կարա ուշադրություն չդարձնես քո միտքը քո ներաշխարը խառնվում է այլալում է դու էմոցիաներն ես զգացմունքներն ես տարբեր ճանապարներով դա սողոսկում է քո միտք երբ որ սողոսկում է քո միտք այնտեղ արդեն ինչ որ պրոբլեմ է առաջանում երբ որ դու միտքդ էսել ասեմ ու վերջ երբ որ դու միտքդ Նորոգում ես Աստծո խոսքի համապատասխան կամ ըստ հոգու այդտեղից նորոգված մտածելակերպը անդրադառնում ու երևում է մարմնիդ վրա։ Առակած թուղթն ասում է տրտում սիրտը փտություն է բերում ոսկորներին, տրտում սիրտը։ Իսկ տրտում սիրտը ո՞րն է, սա անձն է, ընկճված անձն է։ Սխալ մտածելակերպ, դեպրեսիայի մեջ ապրող անձն է։ Տրտում սիրտը փտություն է բերում ոսկորներին։ Բայց ուրախ սիրտը, սիրտը կարա ուրախանա միայն հոգուց, միայն հաղորդակցվելով հոգու հետ, բայց ուրախ սիրտը դեղի պես օգտակար է։ Եթե վախից շաքար են ստանում, կարան ուրախությունից բժշկվեն։ Կարան ճիշտ մտածելակերպ ունենալուց ուղակի բժշկվեն իրանք իրանցով։ Եվ ես այդպիսի բազում վկայություններ գիտեմ։ Ամեն, եկեք կանգնենք աղոթքի, եկեք կանգնենք շարունակենք բարեխոսել մեր երկրի համար։